والباسك فورسن كده. Հարգելի մասնակիցներ, ներողություն եմ խնդրում մի փոքր ուշացման համար, բայց մեր մոտ զուտ թարգմանչական խնդիր կար, որովհետև մենք ուրեմն փորձում ենք նաև դրսի մասնակիցների համար թարգմանություն ապահովել, բայց փորձենք այդ թարգմանությունը ապահովել այլ ուրեմն միջոցներով։ Հիմա գիտեք, ազգային ժողովի գիտության կրթության մշակույթի Սփյուռքի սպորտի և երիտասարդության հանձնաժողովը նախաձեռնել է այս քննարկումը, առցանց քննարկումը, և այս առցանց քննարկման նպատակը հեռավար կրթության վերջերս ներդրված այսպես գործիքների քննարկումն է, և փորձենք հասկանանք, ինչ խնդիրներ կան, մեզ են միացել բազմաթիվ ուրեմն ուսուցիչներ, ծնողներ, ազգային ժողովի պատգամավորներ, կրթության գիտության փոխնախարարը, կտակի տնօրեն պարոն Պողոսյանը, և կփորձենք բոլոր բերել իմի ես բոլոր խնդիրները, և փորձենք հասկանանք, ինչպես կարող ենք ստեղծված խնդիրներին լավագույնս լուծում տալ, բայց մինչև սկսելը ես կուզեի շնորհակալություն հայտնել նախ մեր բոլոր ուսուցիչներին, տնօրեններին, այս դժվարին օրերին, երբ որ գիտեք Հայաստանը գտնվում է արտակարգ դրության մեջ, կատարելու իրենց պարտականությունները, երեխաների ուսուցումը պաստորեն շարունակականություն ապահովելու, կրթության շարունակականություն ապահովելու իմաստով, և մի քանի տեխնիկական ուղղակի խնդիրներ, որոնց կուզենայի անդրադառնալ, եթե ունեք հարցեր, ապա այս վերևի մասում կա Q&A, հա, և անպայման պետք է շեշտեմ, որ մեզ տեխնիկական ապահովությունը և մնացած հարցերը, կազմակերպչական հարցերը մեզ օգնել է, և այս հարցերում մեզ աջակից է եկել եղել ARI-ը, միջազգային հանրապետական կենտրոնը, և այս ուրեմն հնարավորությունը ձեռբել է այս համագործակցության արդյունքում։ Ներքևի հատվածում Q&A-ի այս կոճակը սեղմելով դուք կարող եք ձեր հարցերը ուղղել, ընթացքում կարող եք ձեր բարձրացնել, և երբ որ հիմնական ուրեմն մասնակիցները կխոսեն, դրանից հետո դուք կարողանաք նաև ձեր հարցերը ուղղել մասնակիցներին, բայց խնդրում եմ անպայման նշեք, թե որ մասնակցին է ուղված կամ որ այսպես բանախոսին է ուղված ձեր հարցը, որպեսզի բոլոր բանախոսները չպատասխանեն, այլ կոնկրետ բանախոսին հարցը ուղեք, և քանի որ սա առաջին փորձն է մեր այսպիսի աշխատանքային քննարկում կազմակերպելու համար, առումով հնարավոր է որոշակի խնդիրներ, բայց այդ խնդիրները մենք ընթացքում բոլորս կլուծենք այս խնդիրները։ Հիմա թերևս տեխնիկական հատվածով ամբողջը ասեցի, հերթով կգնանք, եթե ինչ-որ խնդիրներ լինի, ես ընթացքում այդ խնդիրներին ձեզ կծանոթացնեմ։ Մենք ունենք օրակարգը, համաձայն մեր օրակարգի բացման խոսքով և հեռավար խնդիրների մասին իր խոսքով հանդես կգա ազգային ժողովի գիտության կրթության մշակույթի Սփյուռքի սպորտի և երիտասարդության հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Խնդրեմ, պարոն Հայրապետյան, ձեզ խոսք։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, հարգելի գործընկերներ, հարգելի մասնակիցներ, նախ շնորհակալություն եմ հայտնում այսօրվա մեր, այսպես ասած, խորհրդարանական լսումներին մասնակցելու համար. Սա նոր ձևաչափ է, որը ստիպված վերջին օրերին ստիպված էինք կիրառել, ուրեմն Հայաստանում արտակարգ դրության հաստատումից հետո, ինչպես գիտեք, մենք անցանք համընդհանուր, ուրեմն հատկապես հանրակրթությունում համընդհանուր հեռավար ուսուցման, և բնականաբար անհրաժեշտ էր, որպեսզի պետությունը ադեկվատ արձագանքեր ստեղծված իրավիճակին, և այս իմաստով հնարավորինս արագ քայլեր ձեռնարկվեցին նախարարության կողմից, կառավարության կողմից,
որպեսզի հանրակրթության ոլորտում աշակերտների ուսուցումը թեկուզ և դիստանցիոն կապի միջոցով հնարավորինս արագ ապահովվի։ Եվ ինչպես նշեց պարոն Հովանիսյանը, շնորհակալություն հայտնեց իր խոսքում այս օրերին տներից հեռավար կրթությունը, ուսուցումը աշակերտների համար ապահովող մեր մանկավարժներին, դպրոցների անձնակազմին, տնօրեններին, ես նույնպես իմ խոսքում ուզում եմ անդրադարձ կատարել և երախտիքի խոսքը ասել, որովհետև կարծում եմ, որ ինչպես և մեր բուժ աշխատողները, մեր մանկավարժները ևս ոչ պակաս կարևոր առաքելություն են ստանձնել, այս առումով ուզում եմ իմ գործընկերների անունից ևս շնորհակալություն հայտնել։ Բայց նաև ձեզ, պարոն Հովանիսյան, այս քննարկումը կազմակերպելու, նախաձեռնելու համար եմ շնորհակալ։ Տեսեք, մենք ստեղծված իրավիճակում անցանք հեռավար կրթության, բայց ես ոչ այնքան, այսպես ասենք, միանշանակ եմ օգտագործում ստեղծված իրավիճակում հեռավար կրթություն տերմինը, որովհետև այս պահին մենք հնարավորինս արագ անցել ենք դիստանցիոն կամ առցանց կրթության, բայց պետք է խոստովանել, որ հեռավար կրթությունը դա նախ և առաջ կոմպլեքս համակարգային լուծումների մասին է, իսկ մինչև արտակարգ դրությունը չեմ կարող պնդել, որ պետությունը ունեցել է ամբողջ ինստիտուցիոնալ մեխանիզմների մշակված փաստաթուղթ, և այսօր մենք ստիպված ենք պարզապես արագացված կարգով հարմարվել նոր իրավիճակներին, և այս իմաստով մեր խնդիրն է հենց հեռավար կրթությունը դասական իմաստով ինստիտուցիոնալացնել։ Ես կնախնդրեի, թե պետք եւ այսօրվա մեր քննարկման անվան մեջ չկա, բայց կնախնդրեի եւ հույս կհայտնեի, որ այսօրվա մեր քննարկումը ավելի շատ վերաբերել հենց հանրակրթությանը, և կարծում եմ, որ եւ հույս ունեմ, որ մեր բանախոսներից շատերը հատկապես հենց դպրոցներին անդրադարձ կկատարեն իրենց ելույթներում և առանձին բուհերի մասով և բարձրագույն կրթական հաստատություններում հեռավար կրթության խնդիրների, մարտահրավերների, հաջողության պատմություններին անդրադարձ, եթե անհրաժեշտ լինի, առանձին կկատարեն։ Ես այս պահին չէի ցանկանա ինքը շատ կոնցեպտուալ խոսել, որովհետև վերջում ունեմ փակման խոսքի հնարավորություն, վստահաբար լինելու են բազմաթիվ հարցեր, ես ինձ մոտ նշումներ կկատարեմ, վերջում առավել ծավալուն նաև կներկայացնեմ իմ դիտարկումները, բայց կցանկանայի մինչև խոսքը մյուս բանախոսին տրամադրելը երկու շեշտադրում անել։ Կարծում եմ, որ այսօր նաև մեր քննարկման հիմնական մեխը պետք է լինի երկու հարցի պատասխան ստանալը։ Նախ, ինչ որոնք են խնդիրները, որ այսօր առկա են հեռավար կրթությունը կազմակերպելու գործում, և բնականաբար խնդիրները վերհանելուց հետո պիտի հասկանանք առաջին կարճաժամկետ տիրույթում, այսինքն հենց այս պահին մենք ինչպես ենք պատկերացնում դրանց լուծումները, բայց որ ոչ պակաս կարևոր է, երկրորդ հարցի պատասխանը կցանկանայի նաև այսօրվա մեր քննարկման ընթացքում թեկուզ և մասամբ ստանալ և լսել նաև ձեզնից, կրթության ոլորտի մասնագետներից, ուսուցիչներից, նաև ծնողներից, թե ինչպես ենք մենք պատկերացնում առավել երկարաժամկետի վերջո մենք հաղթահարելու ենք անշուշտ ստեղծված իրավիճակը համաճարակով պայմանավորված, բայց ինչպիսին է լինելու արտակարգ դրությունից հետո հեռավար կրթության դերը և նշանակությունը Հայաստանի կրթական համակարգի կյանքում։ Ի վերջո այսպեղ կարծիքները բազմաթիվ են, կան համարձակ կարծիքներ, որ դա գուցեև ոչ միջնակարգ, բայց միջին դպրոցում, բայց ավագ դպրոցներում ամբողջովին պիտի գա փոխելու կրթական ուսուցումը, կան մատիկ, որոնք առավել այսպես պահպանողական հայացքներ ունեն, կարծում են, որ դրանք հիմնականում հեռավար կրթությունը պետք է սահմանափակենք միայն հեռավոր շրջաններում ուսուցիչների անձնակազմի սակավաթիվության, աշակերտների սակավաթիվության, ինչպես նաև
տարբեր հիվանդություններ ունեցող աշակերտների համար ուսուցումը ապահովելու, այսինքն մտքերը, գաղափարները տարբեր են, բայց ակնհայտ է, որ մենք այսօր, արդեն այսօր պիտի փորձենք նաև գտնելու երկրորդ հարցի պատասխանը, թե ինչ դեր է ունենալու հեռավարկրթությունը արդեն հաղթահարված համաճարակի հաղթահարումից հետո։ Հետևաբար ես առաջարկում եմ մեր ելույթները նաև կազմել այս տրամաբանության տիրույթում, առաջին ինչպես ենք մենք այսօր հաղթահարում ստեղծված խնդիրները, ընդ որում ոչ միայն տեխնիկական խնդիրները, որովհետև ինչպես գիտեք շատ հաճախ է խոսվում սարքերի սակավաթիվության մասին, ինտերնետային կապի, ուսուցիչների, ուրեմն այսպես ասենք ոչ բոլոր անձնակազմի ներկայացուցիչների, ուրեմն ինտերնետային հմտությունների տիրապետելու, բայց նաև բովանդակային խնդիրների մասին, որոնք առկա են, որոնք նաև մեթոդաբանական են, և արդեն երկրորդ հարցը, ինչպես նշեցի, առավել երկարաժամկետ տիրույթում, ինչպես ենք մենք պատկերացնում հեռավարկրթությունը Հայաստանում։ Ես թերևս այսքանով կսահմանափակեմ պարոն Հովանիսյան, և վերջում, ինչպես արդեն նշեցի, ինձ մոտ վստահաբար հարցեր կլինեն, վերջում իմ ամփոփիչ ելույթում առավել ծավալուն անդրադարձ կկատարեմ արդեն իմ դիտարկումներով հանդերձ։ Շնորհակալություն։ Օրակարգում մենք ունենք ուրեմն կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանի ելույթը, ազգային ժողովի պատգամավորներ Աննա Կոստանյանի, Սոֆիա Հովսեփյանի խոսքը, կտակի տնօրեն Արտակ Պողոսյանի խոսքը, 198 ավագ դպրոցի տնօրեն Արտաշես Թորոսյան, Ալվարդ Պողոսյան, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամ կրթական ծրագրերի ղեկավար Ռուզաննա Ծատուրյան, ազգագրագետ և նաև ծնող Յուլիա Ստակյան, GIZ ծրագրերի համակարգող Էմմա Կիրակոսյան, մաթեմատիկոս հրատարակիչ ծնող Նարեկ Մանուկյան, Պարադիգմա կրթական հիմնադրամի հիմնադիր և Արամ Թոքմաջյան, ուսուցիչ, որից հետո մենք կունենանք նաև, ուրեմն կլսենք նաև IB տնօրեն Արամ Փախչենյանին, նաև Արման Աթոյանին և մի շարք այլ մասնակիցների, որոնք ցանկություն են հայտնել, ուրեմն միանալու մեզ և խոսելու այսօր։ Իսկ այժմ խոսքը տրամադրում եմ կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ տիկին Ժաննա Անդրեասյանին։ Խնդրեմ, տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ես նույնպես կուզեի իմ խոսքը սկսել շնորհակալությամբ կրթության համակարգի բոլոր են մասնակիցներին և հատկապես ուսուցիչներին, ում ջանքերով մենք կարողացանք ապահովել կրթության շարունակականությունը արտակարգ դրության պայմաններում։ Ձեր թույլ տվությամբ ես կուզեի միավորել ուրեմն բացման խոսքային ելույթի հետ, որ նախատեսվում է, ավելի արդյունավետ օգտագործելով ժամանակը և փոխանցելով այն հիմնական ասելիքը, որ ունեմ, և նաև հույս ունեմ, որ ամփոփիչ ելույթի հնարավորություն էլ կլինի հնչեցված հարցերի նաև վերջում արձագանքելու համար ըստ անհրաժեշտության։ Ես ուզում եմ ուղղակի մենք մի քանի բան հստակ պատկերացնենք, և վստահ եմ բոլորս դա պատկերացնում ենք։ Բնականաբար հեռավար ուսուցումը որպես կրթության մի ձև
Կառավարությունը արդեն իսկ ամրագրել էր եւ իրականացնում էր փորձնական ծրագիր, որը այս պահին ընթանում էր երկու հեռավոր համայնքներում, առավելապես ուղված ուսուցիչների բացակայությունը հեռավար կրթության միջոցով ուրեմն փոխարինելու եւ ապահովելու խնդրին, սակայն մենք հայտնվեցինք մի դրության մեջ, երբ որ ստիպված էինք շուրջ 500,000 շահառուներ ունեցող եւ այս թվի մեջ ես չեմ ներառում ծնողներին, որոնք նույնպես պետք է բնականաբար ներառվեն, ես խոսում եմ միայն այս պահին դեռևս ուսուցիչների, կրթության կազմակերպիչների սովորողների թվականակի մասին, մենք շուրջ 500,000 ուրեմն շահառուների միջոցով միանգամից պիտի անցում անեինք ուսուցման հեռավար ձևին, որը բնականաբար իր մեջ պարունակում էր բազմաթիվ հարցեր, սկսած կազմակերպչականից, տեխնիկականից մինչև բովանդակային եւ մեթոդական։ Իհարկե այս խնդիրը միայն մեր երկրի խնդիրը չի, մենք բազմիցս առիթ ենք ունեցել ասելու, որ ներկայումս ամբողջ աշխարհում 1 միլիարդից ավել երեխաներ շուրջ 200 երկրներում զրկված են կրթության առկա ուսուցման հնարավորությունից, եւ բոլոր երկրները հանդիպում են մի շարք դժվարությունների սրայդ կապված։ Մենք մեծ ուշադրությամբ մասնակցում ենք թե այդ միջազգային հարթակների քննարկումներին, եւ թե նաեւ ուսումնասիրում ենք այն բոլոր ուղեցույցները, որ տարբեր այս միջազգային կրթական հարթակները ունենում են հեռավար ուսուցման կազմակերպման մասով հենց արտակարգ իրավիճակի պայմաններում։ Եվ պետք է ասեմ, որ բոլոր այդ ուղեցույցները սկսվում են մի կարևոր կետով։ Դրանք սկսվում են նրանով, որ յուրաքանչյուր դպրոց եւ յուրաքանչյուր համայնք գնահատում է իր այն ամենահասանելի միջոցը եւ փորձում է կրթության շարունակականությունը ապահովել այդ եղանակով։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ իհարկե մենք բոլորս հասկանում ենք, որ հեռավար կրթությունը որոշակի նախապատրաստված ռեսուրսներ, ենթակառուցվածքներ, կարողություններ ու հմտություններ պահանջող գործընթաց է, բայց երկու խնդիր պետք է տարբերակել. արտակարգ դրության պայմաններում տոտալ առկա ուսուցման անհնարինության պայմաններում կրթության շարունակականության խնդիրը և կրթության մեթոդական կազմակերպման խնդիրը։ Երկու խնդիրն էլ փորձում ենք լուծել եւ հիմա ասեմ թե ինչպես։ Ուրեմն առաջինը կրթության շարունակականության արագ արձագանքման համար մենք հենց արտակարգ դրություն հայտարարելու օրը դեռևս միջև դրա հայտարարումը ունեցանք հանդիպում եւ շնորհակալ եմ հանդիպման բոլոր մասնակիցներին, որոնք այս ոլորտում փորձառություն ունեցող եւ որոշակի նաեւ արդեն իսկ հմտություններ, կարողություններ ու հնարավորություններ զարգացրած հարթակներ, նաեւ դպրոցներ էին, եւ խնդրեցինք միավորել ջանքերը հեռավար ուսուցման համալիր էջի ստեղծման եւ այս ռեսուրսները միմյանց հետ կիսելու համար։ Եվ հենց նույն օրը մենք կարողացանք գործարկել էջը, ինչպես նաեւ ուրեմն հավաքագրել այդ ամբողջ ռեսուրսները եւ դրանք փորձել հնարավորինս կիսել ուսուցիչների, աշակերտների եւ ծնողների հետ։ Բացի դրանից, հասկանալով, որ հասանելիությունը լինելու է մեր ամենամեծ հարցերից մեկը, մենք միանգամից փորձեցինք հասկանալ, թե որն է լինելու ալտերնատիվ ճանապարհը կրթական բովանդակությունը հասցնելու շահառուների։ Եվ այստեղ էլի օգտվելով առիթից եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Հանրային հեռուստաընկերությանը, որի հետ արագ համագործակցության միջոցով կարողացանք արտակարգ դրություն հայտարարելու երրորդ օրն իսկ արդեն ունենալ հանրային դասերը եւ դրանով ունենալ բավականին մեծ ծածկույթ ու սփռվածություն հասանելիության տեսանկյունից, ինչպես նաեւ հեռահաղորդակցության օպերատորների, որոնց հետ համագործակցության միջոցով մենք կարողացանք այս բովանդակությունը, տեսադասերը հասանելի դարձնել նաև նրանց տրամադրած տարածքներում եւ նաև մեր YouTube-յան էջում առանց որևէ լրացուցիչ վճարի, առանց տարիֆիկացման։ Շատ կարևոր է մեր համագործակցությունը մարզային հեռուստաընկերությունների հետ, որոնք նույնպես տարածում են այս կոնտենտը եւ դա հասանելի են դարձնում ավելի մեծ թվով աշակերտների եւ ուսուցիչների։ Եվ այստեղ մեծ հպարտությամբ կարող եմ նշել կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի եւ ուսուցիչների համագործակցությամբ մեր ունեցած թեմատիկ տեսադասերը, որոնք արդեն 100-ից ավելի են, դրանք ամբողջությամբ պատրաստվում են ուսումնական պլանների եւ ուրեմն նախատեսված թեմաների շրջանակներում, ինչպես արդեն ասացի, օպերատորների հետ համագործակցությամբ դրանք ամբողջությամբ անվճար են բեռնելու եւ դիտելու համար, ինչպես նաեւ տարածվում են մարզային հեռուստաընկերությունների եւ այլ հնարավոր տարածքներում։ Այստեղ իհարկե հասանելիության մյուս կարևոր կողմը դա տեխնիկական սարքերի եւ կապի հասանելիությունն էր, որը նույնպես փորձել ենք կարգ
սարքավորել, մասնապես արդեն բազմիցս խոսել ենք մեր համակարգչային սարքավորումների ընդունման կետի մասին, որը գործում է Խաչիկ Դաշտենցի անվան թիվ 114 ավագ դպրոցում, ասեմ, որ ամեն օր մենք ունենում ենք նոր համագործակցություն եւ այսօր էլ արդեն 100-ից ավել միայն այսօր համակարգչային սարքավորումներ ուղարկում ենք մարզեր, մինչեւ այս ուղարկել ենք եւս շուրջ 700 սարքավորումներ եւ սա շարունակական գործընթաց է, իհարկե մենք մարզերից եւ Երևան քաղաքից ստացել ենք 24,000 սարքավորումների պահանջ, ես անդադ կրկնում եմ, որ այս թվերը առաջին տվյալներ են եւ իհարկե կարիք ունեն լրացուցիչ ճշգրտման, բայց այն տվյալներն են, որ այս պահին ունենք եւ փորձում ենք նաեւ ավելի համակարգային լուծումներ ունենալ։ Ինչպես նաեւ հեռահաղորդակցության օպերատորների հետ մեր լրացուցիչ համագործակցության միջոցով կարողացել ենք սահմանել կապի մատչելի սակագին, որը ներառում է նաեւ կրթական հավելում վածներից եւ այս հարթակներից օգտվելու անսահմանափակ հնարավորություն բաժանորդների համար, այդ տեղեկատվությունը տեղադրված է օպերատորների կայքեջերում եւ մենք նաեւ դա կհրապարակենք պաշտոնապես նախարարության ուրեմն հարթակներում դրանք ավելի հասանելի դարձնելու համար։ Ինչ վերաբերում է ուրեմն մեթոդական հարցերին, ապա ես կարող եմ այսպես ասել։ Մենք իհարկե ունենք նաև այն մեթոդական հարթակները, որոնք թույլ են տալիս ամբողջությամբ հեռավար ուսուցումը կազմակերպել կանոնիկ դասական ձևերով, եւ ես կուզեի շեշտել դրանցից երկուսը։ Առաջինը, որը շատ ուրախալի է, որ այսօրերին հնարավոր եղավ նույնիսկ այս արտակարգ դրության պայմաններում կազմակերպել եւ արագանել, եւ մենք արդեն ունենք շուրջ 150 դպրոցներ, նա Microsoft-ի հետ համագործակցություններ, որի շնորհիվ Office 365 այս ծրագիրը, որը ամբողջությամբ բոլոր գործառույթների իր մեջ ամփոփող եւ կրթական գործընթացը ամբողջությամբ հնարավոր դարձնող հարթակ է, եւ այս դա հնարավոր եղավ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի մասնագետների ջանքերով ապել դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգին, ինչը շատ կարեւոր է եւ նշանակում է, որ այդ կառավարման տեղեկատվական համակարգի տվյալները ամբողջությամբ սինխրոնիզացվում են ուրեմն Office 365-ի փաթեթի հետ եւ հնարավորություն են տալիս դպրոցներին առանց լրացուցիչ ջանքի ամբողջական կրթական գործընթաց իրականացնել, եւ ես ուրախ եմ, որ 150 դպրոցների չափ դպրոցներ մենք ունենք այս հարթակում եւ կարող ենք սա շարունակել, այս բոլոր նյութերը եւ նաեւ ուղեցույցները, որոնք նաեւ պարզաբանում են, թե ինչպես է դա պետք անել հասանելի են հեռավար ուսուցման համալիրեջում։ Ես շատ կուզեի կարեւորել նաեւ eTwinning հարթակը, որի շրջանակներում մենք ունենք 300-ից ավել ուսուցիչներ եւ 3000-ից ավել աշակերտներ, որը նույնպես հնարավորություն է տալիս հեռավար ուսուցումը այդ հասկացության իր ամենաուղիղ եւ դասական իմաստներով կազմակերպել, եւ այստեղ հատկապես ուզում եմ նշել այդ նախագծային ուսուցման կարեւորության մասին, որը ընդհանրապես կրթության հովանդակային ռեֆորմի ուղություններից մեկն է նաեւ, եւ հատկապես նշել ուսուցիչների այն ջանքերը, որոնք միավորում են մեկից ավելի ուսուցիչների, ուրեմն մեկ դասընթացի շրջանակներում կամ ուսուցիչը դասընթաց է կազմակերպում մի քանի գյուղական համայնքների աշակերտների համար, ինչը իրոք շատ ուրախալի է, եւ կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք շեշտադրում անել հենց այս հարթակների վրա։ Այնուամենայնիվ մենք նախաձեռնեցինք նաեւ ուսուցիչների մեթոդական աջակցության այլ գործընթացներ, ինչպես արագացված վերապատրաստման դասընթացներն էին, որ կարողացանք կազմակերպել հենց ուրեմն արտակարգ դրություն հայտարարելու առաջին շաբաթում, եւ դրա մասնակցություն ապահովել ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Արցախի ուսուցիչների համար, ինչպես նաեւ այն մենթոր ուսուցիչների տվյալների հավաքագրումն է եւ դրանց ուղղորդումը մարզեր եւ Երևան քաղաք, որտեղ մենք ունենք ուսուցչական ռեսուրս, այն ուսուցիչներն են, որոնք ունեն մասնակցություն նախկինում հեռավար ուսուցման հմտությունների դասընթացների, ինչպես նաև ունեն փորձառություն, եւ մենք հավաքագրելով տարբեր ծրագրերի շրջանակներում վերապատրաստված եւ այս հմտությունները ունեցող ուսուցիչների տվյալները դրանք կիսել ենք մարզերի հետ, խնդրելով, որ այս ուսուցիչներին դիտեն իբրև տեխնիկական աջակիցներ եւ մենթորներ, եւ կրթական գործընթացը փորձեն կազմակերպել նաեւ այդ աջակցության միջոցով։ Իհարկե նաեւ փորձում են
ենք եւ շատ ակտիվ գործում է մեր թեժ գծերը, թե կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի մասնագետների կողմից, որոնք նաեւ on-line են այս կապը պահովում եւ պարոն Պողոսյանը գուցե կներկայացնի նաեւ թվերը, շատ ինտենսիվ աշխատում են։ Այստեղ խոսում ենք նաեւ առցանց տեխնիկական աջակցության մասին, ինչպես նաեւ մենք ունենք համակարգչային սարքավորումների տեխնիկական սպասարկման համար աջակից եւ այս պայմանագրի ծառայությունների մատուցող ընկերություն, որի թեժգիծը նույնպես հրապարակված է հեռավար ուսուցման համար իր էջում։ Ես տեսնում եմ, որ հարցերի մեծ մասը, որ նաև հնչում են այս օրերին, կապված են նրա հետ, թե ուսուցիչները ինչպես պիտի կազմակերպեն գործընթացը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ չնայած այդ բոլոր ջանքերին, մենք հիմա խոսում ենք մի համակարգային էֆեկտ ունենալու մասին, եւ սա մեր առաջ խնդիր է դնում, թե ինչպես կազմակերպել process-ը։ Եվ այս առումով նույնպես փորձել ենք մեթոդական աջակցություն ցույց տալ հեռավար ուսուցման համալիրի աճում բարբերաբար տարբեր դպրոցների, այդ թվում նաեւ օրինակ 198 դպրոցի ուսուցիչները, այստեղ է պարոն Թորոսյանը, գուցե այդ մասին խոսի ավելի մանրամասն, իսկվել են իրենց փորձառությամբ եւ խորհրդատվությամբ, թե ինչպես կազմակերպել գործընթացը, որպեսզի մենք չունենանք չափից դուրս մեծ ծանրաբեռնվածություն եւ չունենանք նաեւ տեխնիկական process, այլ ունենանք իրոք բովանդակային եւ արդյունավետ գործընթաց։ Եվ ուղղակի չուզելով շատ ժամանակ վերցնել, մի քանի կարեւոր կետով ամփոփեմ ասելիքս, եւ դա հեռավար ուսուցման այս մի կողմից չնախատեսված, մյուս կողմից նաև համակարգի զարգացման համար մեծ տեղ ու դաշտ բացող գործընթացի հիմնական, ուրեմն այս պահին արդեն տեսանելի արդյունքների գրանցումն է, որ կուզեի անել։ Առաջինը այն է, որ մենք շատ երկար խոսում էինք հեռավար ուսուցման մասին, բայց ստեղծված իրավիճակը մեզ բոլորիս դրեց այն իրավիճակում, երբ որ մենք արդեն այդ խոսակցությունը ունենում ենք իրականացման գործընթացում։ Իրականացման, որը գուցե որոշ խմբեր այսպես չէին պատկերացնում, որոշ խմբեր պատկերացնում էին բոլորովին ուրիշ ձևով, որոշ խմբեր էլ ուղղակի դա չէին ընդունում։ Հիմա մենք այն իրավիճակում ենք, երբ որ այդ խոսակցությունը շատ ավելի առարկայական է, եւ կարծում եմ, որ այս փորձից մենք դուրս ենք գալու ապագա տեսլականի համար շատ ավելի հարստացած փորձառությամբ եւ շատ ավելի իրատեսական փորձառությամբ։ Երկրորդը, ինչ ես ուզում եմ ասել, դա կրթական համակարգի տեսանելիության բարձրացումն է։ Ես սա շատ կարևոր եմ համարում, որովհետև փորձելով տարբեր միջոցներով ուսումնական գործընթացը կազմակերպել, ռեսուրսները հասանելի դարձնել, մենք դրանով իսկ բարձրացրեցինք թե ուսուցիչների տեսանելիությունը, թե նաև հենց բուն կրթական process-ի տեսանելիությունը։ Մենք այսօր ստանում ենք արձագանքներ, որ մեր տեսադասերը եւ հանրային դասերը ունենում են մեծ թվով դիտումներ ոչ միայն աշակերտների եւ ուսուցիչների կողմից, այլեւ հանրության ավելի լայն խմբերի։ Կարծում եմ, սա շատ կարեւոր է։ Բացի դրանից, այդ տեսադասերը, ինչպես նաեւ ուղղակի տարբեր միջոցներով երեխաներին կապող ուսուցիչները, նաև իրենց աշխատանքն են ավելի տեսանելի դարձնում։ Մենք տեսնում ենք, թե ինչ աշխատանք է անում ուսուցիչը դպրոցում, ինչ է նշանակում դաս վարել եւ անցկացնել, եւ կարծում եմ, սա մեզ բոլորիս ստիպում է նորովի գնահատել այդ աշխատանքը, իհարկե տեսնել նաեւ այն խնդիրները, որ ունենք դրա բարելավման տեսանկյունից։ Եվ ինչը նաեւ շատ կարեւոր եմ համարում, դա միջավայրի համագործակցության եւ նաեւ վստահության վերականգնումն է։ Մենք այս գործընթացը սկսեցինք ասելով, որ առաջին սկզբունքը, որին հետևում ենք, մեր վստահությունն է առուսուցիչները եւ դպրոցները։ Ես սա շատ կարեւոր եմ համարում եւ եւս մեկ անգամ ընդգծում եմ, հատկապես որ ուսուցիչներից երբեմն ստանում ենք գրություններ եւ ահազանգեր, որ իրենք չափից դուրս մեծ վերահսկողության տակ են, ուզում են եւս մեկ անգամ ընդգծել, այստեղ վերահսկողության խնդիր չկա։ Այստեղ կա վստահության հարց, որ մենք ի սկզբանե լուծել ենք, եւ այստեղ կա process-ը հնարավորինս արդյունավետ կազմակերպելու կրթություն շարունակականություն ապահովելու հարց։ Եվ մենք այս միջոցներով որևէ մեկին վերահսկելու եւ առավել եւս պատժելու խնդիրներ չենք տեսնում, հատկապես հաշվի առնելով, թե ինչ ստարտային պայմաններից են սկսել շատ ուսուցիչներ, շատ գնահատելի է այն ջանքը, որ իրենք դնում են այս process-ում։ Եվ ուղղակի ամփոփելով նշեմ նաև, թե երկարաժամկետ կտրվածքով անդրադառնալով նաև պարոն Հայրապետյանի դիտարկմանը, մենք ինչ քայլեր ենք արել։
Առաջինը ես կուզեմ բոլորիս եւս մեկ անգամ հիշեցնել, որ արդեն իսկ ազգային ժողովի կողմից մարտին ընդունվեց հանրակրթության մասին օրենքի փոփոխությունների նախագիծը, որը ապրիլի 2-ին ուժի մեջ է մտել, եւ այստեղ հստակ սահմանվել է հերավար կրթությունը հանրակրթությունում, եւ ես կուզեի ուղղակի ընդերցել այդ հատվածը. հերավար կրթություն, կրթական ծրագրի իրականացման ձև, որի շրջաններում անմիջական եւ ոչ անմիջական ուսուցման գործընթացը սովորողի եւ ուսուցչի միջեւ իրականացվում է հիմնականում տեղեկատվական տեխնոլոգիաների եւ հեռահաղորդակցության միջոցներով, սակայն հիմնական հանրապետական ծրագրերի կազմակերպման ընթացքում կարող է կիրառվել կրթության պետական կառավարման լիազորած մարմնի սահմանած կարգով, բացառիկ դեպքերում եւ որոշակի ժամկետով։ Կարծում եմ, որ այդ ձևակերպումը արդեն իսկ պարունակում է պատասխաններ այն մի շարք հարցադրումների, որոնք արդեն իսկ հնչում են, թե ինչ նշանակություն կարող է ունենալ հեռավար ուսուցման կարգը, եւ ուղղակի ամփոփելով ասեմ, որ մենք այդ կարգը արդեն մշակել ենք, այն շրջանառվում է պետական մարմինների շրջանում, եւ կարծում եմ, որ առաջիկա շաբաթում դա կտեղադրենք իդրաֆտեյեմ հարթակում նաեւ հանրային քննարկման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, բավական հետաքրքիր եւ համապարփակ ներկայացնելու համար ամբողջ խնդիրը։ Համաձայն օրակարգին նաեւ ես խոսք ունեի ասելու, բայց մի շատ կարճ կլինեմ ես այստեղ, նշելով, որ այս օրերին ես բազմաթիվ հոդվածներ կարդացի հեռավար կրթության մասին, կարդացի նաեւ մի քանի շերտերից էր հարցը բաղկացած, բոլոր ուրեմն հոդվածներում նշվում էր նախ բովանդակային խնդիրները եւ տեխնիկական խնդիրները։ Տեխնիկական խնդիրներին անդրադարձանք եւ տեխնիկական խնդիրները կարծում եմ այս պարագայում չնայած դժվար, բայց տեսնում ենք, որ փորձեր կատարվում են տեխնիկական խնդիրները լուծելու ուղղությամբ եւ բավականին հաջող մեր հայրենակիցները եւս օգնում են տեխնիկական խնդիրները լուծելու հետ կապված, արդեն տեղյակ են, որ բազմաթիվ ուրեմն կոմպյուտերներ, թաբեր նվիրաբերվել են դպրոցներին, որոնք կբաշխվեն մարզերով եւ կգնան կհասնեն ուսուցիչներին եւ աշակերտներին։ Երկրորդ եւ ավելի կարեւոր խնդիրը դա բովանդակային եւ մեթոդաբանական խնդիրն է, որը դուք նշեցիք, եւ հատկապես այստեղ ես կուզեի առանձնացնել ուրեմն սոցիալական կապը, որովհետեւ կրթությունը դա նաեւ սոցիալիզացիայի միջոց է։ Իսկ հեռավար կրթությունը մենք բոլորս ենք հասկանում, որ անվանել սա միանգամից հեռավար կրթություն բավականին բարդ է, որովհետև հեռավար կրթությունը պահանջում է երկարաժամկետ կտրվածքով աշխատանք, չարչարանք, չնայած եղյակ եմ նաև, որ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը համարյա 7-24 ռեժիմով աշխատանք տանելով փորձում է այս բոլոր խնդիրները լուծել, բայց այնուհանդերձ նորից խնդիրները բաց են մնում, որովհետև մենք այսօր փաստորեն լրացնում ենք այն բացը, բայց չունենք հստակ այսպես արդյունքների գնահատման մեխանիզմներ, ինչպիսի արդյունքներ ենք մենք ունենալու այս դասերը իրականացնելու արդյունքում, կամ արդյոք երեխաները ներգրաված են այս process-ում, թե ներգրաված չեն, եւ նմանատիպ հարցեր, բայց քանի որ ես ինքս ինձ հեռավար կրթության այսպես խորը մասնագետ չեմ համարում, դրա համար կփորձեմ այստեղ բավականին հակիրճ լինել եւ խոսքը տրամադրել մեր հաջորդ բանախոսին, բայց մինչեւ խոսքը տրամադրելը Տիկին Աննա Կոստանյանին, ազգային ժողովի պատգամավոր, ես կուզեի եւս մեկ անգամ շեշտել, որ այս նախաձեռնությունը իրականություն է դարձել Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության, ուրեմն ծրագրի շրջանակներում, եւ մեր գործընկեր այդ ծրագրի շրջանակներում միջազգային հանրապետական կենտրոնն է, որոնք մեզ հիմա եւս on-line աջակցում են բոլոր տեխնիկական հարցերում, եւ մենք շնորհակալ ենք այս համագործակցության համար, կարծում եմ այս համագործակցությունը կլինի շարունակական տարբեր հարցերում։ Հիմա ես կխնդրեմ Տիկին Աննա Կոստանյանին միանալ մեզ եւ իր խոսքը ասել հեռավար կրթության վերաբերյալ։ Բայց
Ողջունում եմ ձեզ, լսելի է ձայնս, ինձ մոտ ուղղակի մի քիչ տեխնիկական խնդիրներ կան, ես երկու սարքավորման միջոցով եմ այս պահին կապի դուրս եկել։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր այս պահին կարողացան ժամանակ տրամադրել մասնակցելու այս հիրավի կարևոր քննարկմանը, որովհետև երևի թե մեր հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում այսօր յուրաքանչյուր մարդ անմիջականորեն առնչվում է հեռավար կրթության հետ կապված թե խնդիրներին եւ թե տարատեսակ հարցերին, եւ բոլոր այն մասնագետները, ովքեր այսօր այս քննարկման ընթացքում ներառված են, կցանկանայի նաեւ որպես շահառու լինելով երկու երեխաների մայր եւ գրեթե ամեն օր տեսնելով այն խնդիրները, որոնք որ ծառանում են թե երեխաների եւ թե ծնողների առաջ, տեսնել, լսել այդ հարցերի պատասխանները եւ ընթացքում ինքս էլ կփորձեմ որոշակի հարցերի միջոցով գրել եւ բարձրաձայնել եւ մասնագետների կողմից ստանալ դրանց պատասխանները։ Շնորհակալ եմ այս պահին թերևս այսքանը, ընթացքում կապի մեջ կլինեմ, հարցերի տեսքով կմիանամ։ Շնորհակալություն Տիկին Կոստանյան, մենք Սոֆիա Հովսեփյանը նույնպես որոշակի խնդիրներ ունի, հիմա երբ որ խնդիրները լուծվի ինձ տեղը կպայի եւ ես նրան խոսք կտրամադրեմ, հիմա ես ուզում եմ խոսք մի հարցել, որ իմ մոռացա անդրադառնալ, այսինքն անդրադարձա, բայց նորից կրկնեմ, մենք նախորոք հավաքել ենք հարցերը, ես հարցերը ուղարկել եմ նաեւ նախարարություն եւ կտակ եմ ուղարկել, եւ եթե վերջում ամփոփիչ խոսք լինի ասելու Տիկին Անդրեասյան եւ պարոն Պողոսյան, խնդրում եմ բարձրացված հարցերին եւս պատասխանել, եւ այստեղ նույնպես հարցեր են հնչում։ Հարցերից մեկը վերաբերվում է, արդյոք բավարար միջոցներ կան, որովհետեւ սա պաստան հեռավար կրթության անցումը չնախատեսված էր, եւ արդյոք մենք ունենք բավարար միջոցներ այս կրթական գործընթացը կազմակերպելու համար, ինչպես է կառավարությունը լուծել այս հարցերը։ Խնդրում եմ այս հարցերին ևս պատասխանեք եւ ուշադիր եղեք Q&A-ի այդ ուրեմն կոճակը սեղմելով, այնտեղ կտեսնեք նաեւ հարցերը, եւ եթե հնարավոր է կարող եք միանգամից հարցին նաեւ օնլայն պատասխանել։ Հիմա խոսքը տանք կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տնօրեն պարոն Արտակ Պողոսյանին, բայց նաև ասեմ, որ մենք ունենք նաև Հայկին Դավեյանը այստեղ նույն կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնից, եթե որոշակի հարցեր լինեն, Հայկն է կարող է միանալ եւ հարցերին պատասխանել։ Խնդրեմ պարոն Պողոսյան, խոսքը ձեզ, ինչ խնդիրներ եք, մենք գիտենք, որ բավականին լուրջ եւ խնդիրների է առնչվում, բայց նաեւ գիտենք, որ չափազանցած չենք լինի 20-22 ժամ աշխատանք եք տանում, շատերը այսօր չեն աշխատում, բայց ձեր աշխատանքը երակի նապատվել է, խնդրեմ։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն նման քննարկում կազմակերպելու համար, շնորհակալ եմ նաեւ բոլոր մասնակիցներին մտահոգությունների հարցերը բարձրացնելու համար։ Ես կարճ կանդրադառնամ նախ արդեն հնչած հարցադրումներին, երեք զանոթացել եմ ձեր կողմից ներկայացված հարցերին, որոնք հնչեցվել են մեր ուսուցիչների, ծնողների կողմից, կփորձեմ կարճ անդրադառնալ այդ հարցերին եւ պատասխանել հարցերին նաեւ, բայց ասեմ, թե ինչ իրավիճակում ենք եւ ինչպես ենք սկսել եւ ինչ ընթացքի մեջ ենք այս առումով։ Ասեմ, որ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոն դեռևս 2011 թվականից սկսել էր արդեն հեռավար ուսուցման կազմակերպման մասին մտածել, եւ մենք ունեինք մեր հարթակը, որը Moodle-ի հայերենացված տարբերակներ, որտեղ կազմակերպում են որոշակի դասընթացներ ուսուցիչների համար, տարբերաշակերտների, խմբերի համար, բայց իհարկե դա փորձնական որպես այդպիսի ծրագիր էր, որը մենք անում էինք փորձելու համար տարբեր տեսակի տեխնիկաներ, մեթոդներ, տեխնոլոգիաներ, եւ ասեմ, որ նախորդ տարվանից մենք սկսել էինք փորձնական ծրագիր երկու դպրոցների հետ, հեռավոր մարզերի երկու դպրոցների հետ, որտեղ չկային ուսուցիչներ, համապատասխանաբար մեկ դպրոցում քիմիա եւ մյուս դպրոցում ֆիզիկայի ուսուցիչ, եւ մեթոդաբանությունը ուղղված էր նրան, որ մենք կարողանանք ուսուցչին փոխարինել
հեռավար կրթության միջոցով եւ ապահովել երեխաների համար այդ առարկաների դասավանդումը։ Բայց այսպես ասեմ, երբևիցե նշված չի եղել, որ եւ նպատակ չենք ունեցել, որպեսզի հեռավար ուսուցումը կազմակերպվի տոտալ, այսինքն բոլոր աշակերտներ, բոլոր ուսուցիչների համար, եւ պետք է ասեմ, որ այս առումով աշխարհի գրեթե ոչ մի երկրում չկա նման մոտեցում հեռավարին հանրակրթության ոլորտում, եւ հեռավար ուսուցումը զարգացել է եւ կան շատ լավ հարթակներ, բայց մասնագիտական կրթության ոլորտում հայտնի հարթակներ կան Coursera, Udemy, TEDx եւ այլն, դրանք բոլորը ուղված են մասնագիտական կրթության ոլորտին, բնականաբար, որովհետեւ մասնագիտական կրթության ոլորտում մասնակիցները արդեն ավելի չափահաս են, իրենք են ընտրում ինչ սովորել, ինչպես սովորել, պատասխանատվություն, այսինքն ինքնադրսևորում, ինքնապատասխանատվություն ավելի բարձր է, բայց ստացվեց այնպես, որ մենք ստիպված եղանք շատ արագ հեռավար կրթությունը կազմակերպել, փորձել կազմակերպել Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցների, բոլոր մարզերի աշակերտների, ուսուցիչների համար։ Ինչ ունենք այս պահին, մենք մեզ շատ են ասում չկա միասնական հարթակ, որտեղ կարող են երեխաները եւ ուսուցիչները կազմակերպել կրթությունը։ Մենք կարող ենք իհարկե տալ մեկ հարթակ եւ ասել բոլորը պետք է այս հարթակով շարժվեն, բայց նաեւ քանի որ ամեն տարի մենք իրականացնում ենք տարբեր տեսակի սոցիոլոգիական հարցումներ եւ ընդհանրապես աշխատում ենք անընդհատ դպրոցների հետ, մենք շատ լավ գիտենք մեր ուսուցիչների, աշակերտների կարողությունները տեխնոլոգիական տեխնոլոգիաները օգտագործելու, գործածելու առումով, եւ այդ էր պատճառը, որ մենք միանգամից չասեցինք, այ այս մի հարթակն է, այս հարթակով բոլորը աշխատեք, այլ թողեցինք ազատություն եւ վստահություն, որպեսզի հենց ուսուցիչները, այսինքն հենց համայնքը ինքնակազմակերպվի եւ ընտրի այն միջոցը, որը ավելի շատ համապատասխանում է իրենց կարողություններին եւ կարողանան առավել արդյունավետ օգտագործեն այդ միջոցները։ Բայց մենք ընթացքում անընդհատ խորհրդատվություն ենք տրամադրում, ներկայացնում ենք հարթակները, փորձում ենք ցույց տալ, թե ինչպես կարելի է կազմակերպել հեռավար ուսուցումը, ինչ է նշանակում հեռավար ուսուցում եւ ինչ կոմպոնենտներից է այն բաղկացած։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ այս պահին ունենք հետեւյալ խնդիրը, որ շատ հաճախ առցանց համաժամանակյա հանդիպումները նույնացվում են հեռավար կրթության հետ, բայց պետք է նշեմ, որ հեռավար կրթությունը շատ ավելի լայն է եւ այն կազմակերպվում է այլ մեթոդներով, եւ մենք նաեւ մեր էջում, այսինքն համալիր էջում դրել ենք վիդեո դասընթացներ, որտեղ հենց ուսուցիչները պատմում են, թե ինչպես կարող են կազմակերպել, ինչպես կարելի է կազմակերպել հեռավար ուսուցումը։ Հիմա մի երկու բան ես որպես այդպեսին ընդհանրացնեմ։ Տեսեք, մեր ուսուցիչները շատ հաճախ փորձում են այն դասացուցակը, որը իրենք ունեցել են դպրոցում առկա ուսուցման պայմաններում, այդ նույն դասացուցակով ուղղակի ժամանակը մի քիչ կրճատելով, այսինքն 30 րոպեի ընթացքում համաժամանակյա on-line դասերի միջոցով կազմակերպել կրթությունը, եւ դա բերում է մի շարք խնդիրների, դա բերում է հավելյալ ցանրաբեռնվածության ուսուցիչների, դա բերում է աշակերտների ցանրաբեռնվածության, աշակերտները շատ են նստում համակարգչի դիմաց, ուսուցիչները եւս շատ են նստում համակարգչի դիմաց։ Մենք խորհուրդ ենք տալիս անել հետեւյալը. համակցել համաժամանակյա on-line, հա, մեթոդը, տեխնիկան այլ մեթոդների հետ։ Օրինակ, ուսուցիչը պետք է կարողանա պլանավորել ոչ թե օրական դասը, այլ պլանավորել շաբաթական process-ը։ Հեռավարի համար սա շատ կարևոր գաղափար է, այսինքն ուսուցիչը պետք է կարողանա պլանավորում իրականացնել շաբաթական կտրվածքով, այսինքն տեսնել, թե այդ շաբաթվա ընթացքում թեմատիկ պլանավորմամբ ինչ թեմաներ պետք է դասավանդել, դասարանում առանձնացնել այդ թեմաները, համապատասխան նյութերը, եւ որևէ հարթակում, որը որ իրենց համար հարմար է, դա կլինի ցանկացած միջոց, կարող է լինել նույնիսկ հեռախոսով, զանգի միջոցով հանձնարարել իր երեխաներին, որ օրինակ այս շաբաթ անցնելու են դիցուկ երկու թեմա, եւ այս թեմայի մասին նյութերը ձեր դասագրքերում այսինչ տեղում են, տալ որոշակի հղումներ այլ տեղերից, ռեսուրսներից, ասել, որ դիտեք այսինչ դասը, վիդեո դասերը, եւ ասել, որ օրինակ չորեքշաբթի օրը մենք կունենանք համաժամանակյա հանդիպում,
որտեղ ես կպատասխանեմ այն հարցերին, որոնք ձեզ մոտ կառաջանան, որոնք ընթացքում դուք կարող եք ուղարկել ինձ։ Եվ շաբաթվա այդ օրը միանալով երեխաներին, նա կարող է պարզաբանել, բացատրել այն մասերը, որոնք չեն հասկացվել երեխաների կողմից, մի քիչ ավելի դժվարամարս են, եւ տալ հանձնարարություն շաբաթվա համար, հանձնարարությունը, եւ շաբաթվա վերջում եւս մեկ անգամ միանալ եւ խմբային աշխատանքի մեթոդներով տեսնել, թե երեխաներից ով է ինչքան յուրացրել, նորից անդրադառնալ չյուրացված հարցերին եւ փակել թեման, այսինքն եւ փակել շաբաթը։ Այստեղ նման կերպ դասը կազմակերպելու դեպքում մենք ունենանք մի քանի ուղղությամբ արդյունավետության բարձրացում ռեսուրսների խնայում։ Առաջինը դա ժամանակային ռեսուրսի խնայումն է, որը կունենա ուսուցիչը եւ կունենա աշակերտները։ Երկրորդը հենց կապի միջոցների, հա, խնայողությունը եւ ինտերնետի խնայողությունը, որովհետեւ գիտենք, որ դա եւս ֆինանսական ծախս է ենթադրում, չնայած նրան, որ մենք փորձել ենք մեր օպերատորների հետ որոշակի զեղչեր կամ կան կայքեր, որոնք ընդհանրապես անվճար են այս պահին տրամադրվում մեր աշակերտներին եւ ուսուցիչներին, կունենանք ֆիզիկական ծառայաբերնվածության թույլացում եւ կկարողանանք լուծել այդ հարցը, որպեսզի երեխաները եւ ուսուցիչները ավելի քիչ ժամանակ անցկացնեն համակարգչի դիմաց, էկրանի դիմաց, որտեղ շատ են այդ հարցերը, նաեւ ձեր կողմից ուղարկված հարցադրումների մեջ կար այդ մասը, թե երեխաները ծառայաբերվում են, ամբողջ օրը նստած են համակարգչի դիմաց։ Սա մեթոդ է, որը կարող է երեխաներին համակարգչի դիմաց շատ ավելի քիչ ժամանակ, երեխան կարող է ավելի քիչ ժամանակ անցկացնել համակարգչի դիմաց եւ ֆիզիկական ծառայաբերնվածություն ունենալ։ Մյուս հարցը, որը շատ է հնչում այսօրերին, ներգրավվածության հարցն է, թե արդյոք ներգրաված են մեր ուսուցիչները եւ աշակերտները եւ որքանով են ներգրաված։ Մենք ընթացքում իրականացնում ենք որոշակի մոնիտորինգ եւ դրա համար, որպեսզի կարողանանք ամփոփել, մեզ նաեւ ժամանակի անհրաժեշտ, որովհետեւ հեռավարը ունի որոշակի առանձնահատկություն մոնիտորինգ անելու առումով եւ ունի նաեւ դժվարություններ այդ մոնիտորինգ իրականացնելու առումով։ Մենք իհարկե մեկ շաբաթից կփորձենք որոշակի ամփոփում իրականացնել եւ հասկանալ, թե ներգրավվածության աշճանը, ներգրավվածության տոկոսները որքան են։ Պետք է ասեմ, որ որպես ներգրավվածության ստուգման կամ մոնիտորինգի գործիք կարող ենք օգտագործել միասնական մատյանը, եւ պետք է ասեմ, որ մեկ շաբաթվա ընթացքում այս մատյանում արդեն ներգրավել են 32000 ուսուցիչներ, 38000-ից դա ուսուցչական համակազմի մոտ 80%-ն է, եւ 354000 աշակերտներ, 390000 աշակերտներից դա աշակերտների 90%-ից ավելին է, այսինքն այդ աշակերտներից յուրաքանչյուրը գոնե մեկ առարկայից ունի գնահատում ուսուցչի կողմից։ Սա իհարկե կարող են ասել, թե հիմնականում կարող են ասել, գուցե ուսուցիչը հենց այնպես է գնահատում, այսինքն չի իրականացնում դասը, բայց գնահատում է, բայց դա ոչ միայն հեռավարի խնդիրն է, այլ խնդիր ընդհանրապես կրթության կազմակերպման ժամանակ, նույնիսկ առկա դասավանդման ժամանակ, որովհետև երբևիցե չի կարելի հստակ վերահսկել եւ միշտ վերահսկողության տակ պահել, թե ուսուցիչը արդյոք դասարանում բոլորին դասը հարցրեց, գնահատեց, թե չգնահատեց, եւ դրա համար մենք միշտ ասում ենք, մենք աշխատում ենք համագործակցության մթնոլորտում, եւ ոչ թե մրցակցության, այլ համագործակցությունն է կարեւոր, եւ չենք վերահսկում, ստուգում, այլ փորձում ենք, այլ ի սկզբանե ասել ենք, որ վստահում ենք մեր ուսուցիչներին, վստահում ենք մեր աշակերտներին, վստահում ենք ծնողներին, որովհետեւ ուզում ենք, որպեսզի այդ գաղափարը շատ տարածվի, որ երեխան սովորում է եւ ուսուցիչը կրթում է երեխային ոչ թե գնահատական դնելու համար, այլ գիտելիք փոխանցելու, եւ երեխան էլ սովորում է գիտելիքը յուրացնելու համար։ Մենք կա ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ, Ալվարդը Պողոսյան այստեղ է խոսի, ունենք շատ լավ համագործակցություն, մենք շատ արագ կարողացանք այդ համագործակցության եզրը գտնել, եւ հիմա արդեն սկսել ենք վերազինման աշխատանքները երկրորդ աղավարի։ Գիտեք, որ մենք շատ կարճ ժամանակում, ընդամենը 2-3 օրվա ընթացքում կարողացանք զինել մեկ աղավար տեսադասընթացներ նկարանելու համար,
եւ պրոֆեսիոնալ մակարդակի նկարահանումներ իրականացնելու համար, եւ հիմա արդեն սկսել են կահավորել երկրորդը։ Ասեմ, որ ֆինանսական միջոցների հետ կապված ինչ է արել կառավարությունը եւ այդ հարցն էլ հնչեց, հա, արդյոք կբավարարի ռեսուրսները կազմակերպելու համար։ Կարող եմ ասել, որ այո, մենք ռեսուրսների խնդիր չունենք, ֆինանսական ռեսուրսների այս պահին, մենք կարողանում ենք ապահովել։ Նաև ասեմ, որ շատ միջազգային կազմակերպություններ եւ մեր գործընկեր կազմակերպությունները ցանկություն են հայտնել իրենց աջակցությունը ցույց տալու կազմակերպման, հա, այս աշխատանքներին, եւ անվճար որոշ գործողություն իրականացնելու։ Շնորհակալություն ենք հայտնում այդ կազմակերպություններին, եւ թերևս այսքանը, եթե հետո կլինեն հարցեր, հա, մեկ հարցել անդրադառնամ, որը շատ է հնչում վերջին օրերին, դա ուսուցիչների կողմից, դա թեմատիկ գրավոր աշխատանքները, արդյոք պետք է կազմակերպել, ինչպես պետք է կազմակերպել, պետք է գնահատել, առանձին գնահատման տեղը լինելու, որպեսզի մենք հասկանանք, հարգելի ուսուցիչներ, պետք է ասեմ, որ դուք ինքներդ գիտեք, որ թեմատիկ գրավոր աշխատանքների գնահատականը որևէ գործակից կամ ցուցիչ չունի եւ որևէ կերպ չի տարբերվում սովորական գնահատականից։ Եղեք ազատ, գնահատեք ձեր երեխաներին, դրեք գնահատական համաձայնում եւ թեմատիկ ուղակի բաժնում գրեք, որ դուք այդ օր ունեցել եք այս ինչ թեմայից թեմատիկ աշխատանք, եւ մի կաղապարվեք որոշակի, չգիտեմ, կանոններով եւ կաղապարներով, որովհետեւ թեմատիկ գրավոր աշխատանքի միակ, հա, տարբերությունը մնացած տեսակի գնահատումներից դա այն է, որ մեկ օրվա ընթացքում աշխատանք էին կատարում բոլոր աշակերտները եւ դուք կարողանում եք բոլորին գոնե մեկ գնահատական նշանակել։ Հիմա դուք ազատ եք, դուք կարող եք ամեն օր գնահատել աշակերտներին, դուք կարող եք շաբաթը մեկ անգամ գնահատել աշակերտներին, կարող եք օգտագործել գործիքներ, ԹՀՏ գործիքներ, որպես այդպեսին կարող եմ նշել մեկը, քվիզիսը, որը հայտնի է մեր ուսուցիչների շրջանում, որտեղ կարելի է ստեղծել տեստեր, հարցաշարեր եւ այդ հարցաշարերը տալ երեխաներին եւ միանգամից գնահատել, որտեվ այնտեղ կա տեղ, որը անմիջապես գնահատում է եւ անմիջապես տալիս է, թե որ երեխան ինչ ակտիվություն ցուցաբերեց եւ այլն։ Այսինքն, եղեք ազատ, օգտագործեք գործիքները, մի սահմանափակվեք, մի կաղապարվեք որպես այդպիսին, եւ այդ թեմատիկ գրավորները շատ են հարցնում։ Հիմա տանք, թե հետո, երբ որ կվերադառնանք նորմալ հունի մեջ, այդ ժամանակ կազմակերպենք։ Դուք ազատ եք, դուք ինքներդ կարող եք որոշել, թե ինչպես կազմակերպել դա, եւ ասում եմ եւս մեկ անգամ, քանի որ թեմատիկ գրավորների գնահատականները որևէ գործակից, հա, որևէ կշիռ չունեն ի տարբերություն մնացած գնահատականներ, դա սովորական գնահատական է, գնահատեք երեխաներին, եւ համակարգը վերջում ձեզ կառաջարկի, այսինքն որպես առաջարկ կասի, թե կիսամյակային ինչ գնահատական կարող եք տալ միջնացված, բայց համակարգը չի սահմանափակելու ձեզ, վերջին հաշվով ուսուցիչն է որոշում, թե իր աշակերտը ինչ գնահատականի արժանի, այսինքն համակարգը խորհուրդ կտավել է գնահատական, բայց ուսուցիչը կարող է փոխել այդ գնահատականը եւ նշել իր գնահատականը, եւ դա կհամարվի վերջնական գնահատական, որովհետեւ կրթության մեջ մենք երկար ենք աշխատում եւ գիտենք, որ ուսուցիչը կարեւոր է եւ ամենակարևոր դերակատարումը ունի ուսուցիչը։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ուսուցիչներին, երկար տարիներով աշխատելով համակարգում միշտ եղել է իմ մեջ այդ վստահությունը, որ մենք կարող ենք շատ լավ թղթեր գրել, մենք կարող ենք շատ լավ ծրագրել նախաձեռներ, մենք կարող ենք լավ ռազմավարություն գրել, բայց եթե դա ուսուցչինը չի, այսինքն եթե մենք չենք համագործակցում ուսուցչի հետ, եթե ուսուցիչը չի համարում դա իրենը, ապա այդ ռազմավարական ծրագիրը, այլ ծրագրերը երբևիցե չեն կարող կյանքի կոչվել, քանի որ կրթության մեջ, նա մնավանդ հանրապետության մեջ կենտրոնական դերակատարում ունի հենց ուսուցիչը, որը գիտելիքը փոխանցում է աշակերտին։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն համագործակցության համար, թերևս այսքանով կսահմանափակվեմ, որովհետև եթե խոսեմ շատ երկար կլինի, եւ կսպասեմ հարցերին, սիրով կպատասխանեմ հարցադրումներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Իրականում մենք որպես օրակարգի մաս մենք սահմանել ենք 5-ից 7 րոպե այսպես չափը, բայց քանի որ դուք ուղակի գործի պատասխանատուն եք Գևտիկին Անդրեասյանը, դրա համար ձեզ չի ընդհատում, որովհետև ձեր ամեն օր ամեն ժամ
տվյալ գործի մեջ եք եւ այդ գործի պատասխանատուն եք, մնացած մասնակիցներին եւ բանախոսներին կխնդրեի առավել այսպես սեղմել ժամանակի մեջ 5 մաքսիմում 7 րոպե, որպեսզի հնարություն ստանանք բոլորին եւ նաեւ հարցերի հետ կապված, ի դեպ Տիկին Անդրեասյան ձեզ ուղված հարցեր կան, պարոն Պողոսյան ձեզ ուղված էլ հարցեր կան, կարող եք գրավոր հարցերին պատասխանել, կարող եք վերջում ամփոփիչ խոսքի ժամանակ, չնայած ամփոփիչ խոսքով կարծում Տիկին Անդրեասյանը հանդես կգա, դուք կարող եք գրավոր պատասխանել հարցերին, կփորձենք այսպես ինտերակտիվ կապը պահել։ Հիմա խոսք ուզում եմ տրամադրել Տիկին Սոֆիա Հովսեփյանին, ազգային ժողովի պատգամավոր, կարծում եմ Տիկին Հովսեփյանը խոսք ունի ասելու ներառական կրթության մասին։ Խնդրեմ Տիկին Հովսեփյան։ Ողջույն հարգելիներս, ներողություն եմ խնդրում, որ ուշ միացա, որովհետև ունեի տեխնիկական խնդիրներ, բայց կարծում եմ, որ այնինչ որ պետք է ասեմ, այդքան էլ ուշացած չի։ Շատ ուրախ եմ, որ իմ գործընկերները խոսեցին ներառական կրթության, առհասարակ կրթության, հեղավար կրթության դրական կողմերի մասին, որը որ այս օրերի ընթացքում ապահովվեց եւ այն որպես այլընտրանք կոպիտ ասած, միգուցե այդպես կոպիտ չի, հա, ուղղակիորեն եկավ փոխարինելու կրթության։ Հա, գիտեմ, որ շատերի համար դա անդունելի տարբերակ չի, բայց այսօր մեր համար երեք համարենք իրապես լավագույն այլընտրանքը, որովհետև եթե չլիներ այս հեռավար կրթությունը, ապա երեխաները ուղղակի հետ կունենան այն հասարակ կրթությունը։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել բոլոր այն ուսուցիչներին, ովքեր որ առանց դժվարանալու եւ առանց ուղղակի խնդիրներ առաջացնելու լծվեցին այս գործին եւ սիրով, նվիրումով ինչ-որս աշխատում են եւ ամեն օր բացահայտում են նաեւ իրենց կարողությունները այս ոլորտում եւ ինչու՞ չէ նաեւ իրենք են առաջարկներ անում հետագայում, եթե առհասարակ այլընտրանքային որպես սերվիսին տարբերակ օգտագործեն հեռավար կրթությունը, ինչպիսի փոփոխություններ եւ ինչպիսի քայլերի գնան։ Բայց մենք ունենք մեկ բաց, դա ներառական կրթության առումով է, որովհետև ուսուցիչները որքանով որ իրենք կարողացան հեշտությամբ իրենց հեռավար կրթությունը կազմակերպել առհասարակ դասարանի երեխաների հետ, դժվարություն ունեն ներառված երեխաների առումով եւ ներառական դասի ապահովման առումով։ Ինչու՞, որովհետև կապկու աշակերտներ շատ-շատեր ունեն դժվարություն միանալու սարքավորումների, ունեն դժվարություն խոսքի եւ այս առումով իրենք դուրս են մնում կարծես թե կրթությունից եւ այս պահին իրենց համար միայն լավագույն այլընտրանքը համարվում է բազմամասնագիտական թիմի անդամների աջակցությունը, որը ապահովում է զարգացում, իսկ այն դպրոցները, որոնք ցավոք չունեն բազմամասնագիտական թիմի անդամներ եւ իրենց ողջ հույսը արդեն գնահատական ռեսուրս կենտրոնների մասնակիցներն են, այս երեխաները ուղղակիորեն որևէ ծառայություն չեն ստանում։ Եվ իրապես կրթությունը, որը որ մենք համարում ենք բոլորի համար հավասար կրթությունը, որը որ մենք համարում ենք այսօր նաև այլընտրանքային, ինքը հավասար չի, ինչու՞, որովհետև կապկու աշակերտների 50%-ը չեն օգտվում այս կրթության իրավունքից եւ այսօրին չեն իրացնում իրենց կրթությունը։ Եվ ավելի քան մեծ ուշադրություն է պետք դարձնել այս առումով, որպեսզի հետագայում, երբ որպես հեռավար կրթությունը արդեն բացառիկ դեպքերում փոխարինող համարվի, գիտեք, օրենքը ընդունվել է արդեն, այդ ժամանակ հաշվի առնվի յուրաքանչյուր երեխայի կարիքն եւ առանձնահատկությունը, եւ այդ ժամանակահատվածում հնարավորություն ունենալու ցանկացած երեխայի ելնելով իր կարողությունից եւ կարիքից ներգրավելու այդ կրթության մեջ։ Այսօր իհարկե մենք ունենք հնարավորություն, օրինակ, հա, մենտորների ինստիտուտը մենք ունենք ներդրված եւ մենտորները կարող են աջակցել ուսուցիչներին, որպեսզի ներառում կազմակերպեն եւ բոլոր երեխաներին ներգրավեն, բայց կարծես թե շատ ուսուցիչներ դեռ դժվարանում են եւ պատճառը նաեւ այն է, որ այդ մենտորները իհարկե անհնարավորություն չկան եւ այսպես էպիզոդիկ մոտեցում է ցուցաբերվում եւ միայն Երևան քաղաքով հնարավոր չի կամ մի քանի դպրոցներով Շիրակի մարզում հնարավոր չի ողջ հանրապետությունում ներառականությունն ապահովել։ Ես առաջարկեմ իհարկե մի քանի մոտեցումներ նաև Facebook-յան գրառումներով եւ առհասարակ հնարավոր բոլոր տարբերակներով ներկայացրել եմ մի շարք քննարկումներ եմ ունեցել մասնագետների հետ, առաջարկել ուսուցիչներին, որպեսզի նրանք ուրեմն այդպիսի դասընթացների մասնակցել։ Սրանից մի
5-6 տարի առաջ ես Մելբուրնի համալսարանում շատ լավ դասընթաց կար 21-րդ դարի կոմպետենցիաների վերաբերյալ, որին մասնակցեցի, եւ հետաքրքիր սկզբունք էր ընտրել Միացյալ Նահանգների կառավարությունը։ Նա ասում էր, որ մեր երկրի այն ուսուցիչները, որոնք կմասնակցեն այդ դասընթացին, վճարովի էր $50 էր դրա վարձը, ուրեմն կվճարեն այդ դասընթացի համար, կսովորեն, կանձնեն բոլոր քննությունները եւ կստանան սերտիֆիկատ ավարտելու, կառավարությունը նրանց $50 կվերադարձնի։ Այսինքն այդպիսի դասընթաց կազմակերպելու համար հաստատ երկիրը իր ուսուցչի համար շատ ավելի մեծ գումար պետք է ծախսեր, բայց հիմա ընդհանրապես ուրիշի ռեսուրսը օգտագործելով նա խրախուսում է ուսուցչին նման դասընթացների մասնակցելու։ Մեր ուսուցիչների բավականին մասը կարող է նաև ուրեմն ռուսական դաշտից օգտվել, այդպիսի դասընթացների մեր դաշտից օգտվել, ինչեւ մենք կստեղծենք մեր ռեսուրսները, որպեսզի նրանք լիարժեք պատրաստվեն եւ ոչ թե ոնց սիրողական մակարդակով ինչ որ փոքրիկ ցուցադրվող, հիմնականում ցուցադրվող ուրեմն աշխատանքներ կազմակերպեն։ Ես առաջարկում եմ, որպեսզի մենք նախ խթանենք մեր դաշտը, որպեսզի այդպիսի ռեսուրսներ ստեղծվեն ուսուցիչների համար մատչելի, հասկանալի, պարզ, որ այդպես իրենք կարողանան աշխատել, բայց միևնույն ժամանակ էլ չմոռանանք, որ այդ մարդիկ պետք է անպայման միջազգային փորձը ուսումնասիրեն, որ ոչ թե սկսենք կիրառել 20-րդ դարի ուրեմն տեխնոլոգիաները, այլ արդեն ամենավերջին, այ հիմա մեզ բոլորիս ամենահասանելի, ամենավերջին տեխնոլոգիաներն ու դասավանդման մեթոդները, սրանք լավ մշակված են, տեսությունն էլ կա ինտերնետում, ուրեմն գործնական մասն էլ։ Իսկան հիմնականում դա ծարագարակ։ Շատ լավ, պարոն Տրոսյան, գիտենք, որ դուք բավականի մեծ փորձ եք ուտակել այս ոլորտում, շնորհակալ ենք ձեզ ձեր փորձով կիսվելու համար, նաև մտքերով կիսվելու համար։ Հիմա ես ուզում եմ խոսքը տրամադրել Ռուզաննա Զատուրյանին, ազգագրագետ, նաև ակտիվ ծնող, եւ այստեղ կարևոր մի բան կա շեշտելու, որ բավականին բան կախված է մեր ակտիվ ծնողներից, եւ ակտիվ ծնողների ակտիվությունը, մասնակցայնությունը, պահանջատիրությունը շատ դեպքերում հարցերի լուծման նաեւ բանալիներից մեկն է։ Հիմա Տիկին Զատուրյան, ձեզ եմ խոսքը տրամադրում։ Խնդրեմ։ Բոլորին, բայց քանի որ այս պահին իմ ընտանիքի մյուս անդամները եւս հեռավար ուսուցման կամ դիստանցիոն ուսուցման մեջ են, ես պիտի ներողություն խնդրեմ եւ վիդեոկապ անջատեմ նրանց եւս հնարություն տալով կրթվել եւ միայն ձայնի միջոցով կշարունակեմ։ Նախ շատ շնորհակալություն բոլոր գործընկերներին այս համատեղ քննարկումը իրականություն դարձնելու համար։ Եվ մենք լսեցինք նախորդ բանախոսներին, չեմ ուզում կրկնել բոլոր շնորհակալությունները, բոլոր խնդիրների նորից արձարծումը, բայց մի քանի կետ առանձնացրել եմ, որոնք իմ կարծիքով դեռևս հանրային տիրույթում եւ հանրային խոսույթում շատ չեն քննարկում այս հարցերը։ Այո, կրթական խնդիրները դիտարկում ենք որպես համաշխարհային մարտահրավեր, արտակարգ դրությամբ պայմանավորված, բայց մյուս կողմից սա այնքան էլ անկեղծ մոտեցում չէ, քանի որ եթե մենք բոլոր խնդիրների առաջացումը եւ գոյությունը կապում ենք համաշխարհային խնդիրների հետ, դրանով մենք մեզ զրկում ենք սեփական խնդիրները անկեղծորեն տեսնելու հնարավորությունից եւ կառուցողական քննարկում ունենալու հնարավորությունից։ Նախ արտակարգ իրավիճակը եւ COVID-19-ը մերկացրեց Հայաստանի Հանրապետության կրթությունը եւ ցույց տվեց բոլոր կնճիրները, վերքերը, խեղճությունը, որոնք չկարողացան առաջի օրերին ծածկվել այն սովորական բոլոր մեթոդներով, ինչպես որ սովորաբար տեղի է ունենում հանրակրթության խնդիրները վերծանելու հետ։ Եվ սա ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետությունում կրթության կառավարման ոլորտում ռիսկերի կառավարման որևէ մեխանիզմ ներդրված չէ։
Այսինքն, երբ որ մենք ասում ենք համաշխարհային մարտահրավերներ, այո, COVID-19 համաշխարհային մարտահրավեր էր, բայց մյուս կողմից պատերազմական երկրում, սահմանները փակ ունեցող երկրում, եթե մենք չունենք ռիսկերի կառավարման մեխանիզմներ, այսօր COVID-19-ը վաղը մի ուրիշ իրավիճակ, եւ սա մեզ հնարավորություն չի տալիս ունենալ պլան A-ից պլան B-ի անցման ճկունությունը։ Մյուս կողմից, եթե մենք խոսում ենք այսօր ինչն էր հնարավոր, պարոն Արտաշես Թորոսյանն էլ նշեց, Արտակ Պողոսյանն էլ նշեց, որ տեխնոլոգիական առումով մենք այսքանին էինք ունակ, բայց ես ուզում եմ հարցս մի քիչ էլ սրացնել։ Իսկ ինչ քայլեր էին արվել, որ այսքան ուսուցիչները տեխնոլոգիապես ավելի գրագետ լինեն, ինչ կրթական ծրագրեր էին ներդրվում անընդհատ եւ հետեւողական իրականացվում, որպեսզի աշակերտների տեխնոլոգիական գիտությունն ավելանա։ Բայց այնուամենայնիվ կարող ենք նշել, որ մշակութային ավանդույթով պայմանավորված մեր երկրում, մեր ժողովրդի համար, մեր հանրության համար կրթությունը որպես արժեք է ընկալվում, եւ մեր պատմության տարբեր ճգնաժամային փուլերում համայնքը գործադրել է հնարավոր միջոցներ կրթությունը շարունակական ապահովելու համար։ Եվ այսօր մենք այս մշակութային արժեք, կրթական բարձր արժեքը գնահատելու առումով կարողացանք հասարակությունը մոբիլիզացնել կրթությունը չընդհատելու ուղերձի շուրջ։ Եվ Հայաստանի սովորողները հիմնականում պահեցին կրթության հետ կապը, ձգտելով տարբեր հարթակների միջոցով նաև մանկավարժների հետ կապը պահպանել, ինչը այս իրավիճակում շատ կարևոր է կրթության ներգրավածության շարունակական ցուցանիշներ ունենալու համար։ Բայց շատ տարբեր խնդիրների բախվեցինք նաև, եւ ես ուզում եմ այս առիթն օգտագործել խնդիրների համար։ Ուսուցիչներին անընդհատ վեհացման եւ մեղադրման կամ մեղադրման կոչերով մենք այսօր շարունակում ենք ականատեսը լինել նրանց չնորմավորված եւ ցանրաբեռնված աշխատանքի, որտեղ մի կողմից իրենք չունեին տեխնոլոգիական հմտություններ, բայց մյուս կողմից ուղղահայաց վերահսկողական մեխանիզմների արդյունքում, չնայած բանախոսները նշում էին, որ ուսուցիչներին տրվում են ազատություններ, նրանք ամբողջ օրը անընդհատ գրաֆիկով ներգրաված են կրթություն տրամադրելու մեջ։ Ճիշտ է, սկզբի օրերին սա կարող է բոլորիս մոտ ոգևորվածություն առաջացնել, բայց էմոցիոնալ սպառումը անխուսափելի է, եւ մենք կտեսնենք հաստատ, եթե այս նույն ոճով շարունակվի այս ցանրաբեռնվածությունը, երբ որ օրինակ պատկերացրեք 5 դասարան մտնող ուսուցիչը օրը 150 գրավոր է ստանում իր անձնական չաթով եւ ստիպված է այդ գրավորներին արձագանքել։ Ես ուզում եմ նաև հատուկ ուշադրություն դարձնել մանկավարժական եւ ընդհանրապես հանրային խոսույթում երեխաների հոգեբանական հարմարեցման, արտակարգ իրավիճակներում իրենց հարմարավետության ապահովման ուղված ջանքերի կամ բացակայությանը կամ սակավությանը։ Either lack or scarcity of adaptation. Արտակարգ դրությունը ինքը արտասովոր վիճակ է, եւ մենք պիտի բոլոր ուղղություններով ջանքեր չխնայենք երեխաների համար հոգեբանական հարմարավետություն եւ այս արտասովորությունը մեղման մեխանիզմներ գտնելու։ Եվ ես մի խնդիր եմ առանձնացնել, որ այս հեռահար եւ կամ դիստանցիոն կրթության արդյունքում ուսուցիչ, աշակերտ, ծնող կոմունիկացիա ուսուցիչ, աշակերտ, ծնող կոմունիկացիոն սահմանները փլուզվեցին։ Ծնողները, ուսուցիչները եւ աշակերտները հաճախ հայտնվեցին նույն չաթերում, առանց ֆիլտր անուններով, պրոֆիլներով, անձնական հարթակներով, քանի որ երբևէ ուսուցիչների մասնագիտական ներկայացուցչականությամբ որևէ քայլ կամ խոսակցություն չի եղել։ Եվ որքան էլ որ զարմանալի է, ծնողական խմբերը, չաթերը դարձան դպրոցների հիմնականում միակ կառավարչական բազաները, քանի որ դպրոցները եւ հանրակրթությունը առհասարակ չուներ միասնական հարթակներ, որտեղ ուսուցիչները մասնագիտորեն ներկայացված կլինեին, աշակերտների բազաներ կլինեին, եւ այս ուսուցանողների չաթերը օգնեցին արագ մուտք ունենալ եւ արագ վերակազմակերպել կրթությունը նոր պայմաններում։ Արտակարգ դրության պայմաններում, այս խմբային չաթերում, տնային եւ դպրոցական խմբերում տնային առաջադրանքների, վիդեո նյութեր ուղարկելու պահանջը կամ
առաջարկը ուսուցիչների կամ կրթական քաղաքականության կողմից, ես կարծում եմ, որ ապագայում բուլինգի կամ խտրականացման նոր իրողությունների պատճառ կարող է դառնալ։ Քանի որ այս դեպքում մենք գործ ունենք անձնական տարածքներ ներխուժելու եւ այդ տարածքները տեսանելի դարձնելու երևույթների հետ։ Երբ որ արդեն երևում է տան ներսույթը, միջավայրը, ընտանեկան վիճակը, աշակերտները, ովքեր դասարանային կոնտեքստից կտրված պատմելու, երգելու կամ պարելու դրվագներ են իրականացնում, եւ մենք այստեղ պիտի շատ զգայուն լինենք։ Երեխայական կենտրոնությունը, զգայունությունը արտակարգ իրավիճակով պայմանավորված լարվածության, պանիկայի, ստրեսի թոթափման ուղված խոսակցությունները մենք պիտի շատացնենք, եւ բոլոր խմբերը պիտի շատացնեն՝ կրթության նախարարությունը, միջազգային գործընկեր կազմակերպությունները, տարբեր հարթակներ, երեխաներին ուղված խոսակցություն ունենանք, որ ասենք, սիրելի երեխաներ, այս ամենը կանցնի, մենք բոլորս ջանք չենք խնայում, տեսեք, կրթությունը ինչ կարևոր բան է, որ բոլորս միավորվել ենք, որպեսզի ձեր կրթությունն անընդհատական դառնա, եւ սա կրթությունը վերաիմաստավորելու եւս մեկ հնարավորություն է։ Եվ ես շատ ուզում եմ, շատ ուրախ եմ, որ Տիկին Ժաննա Անդրեասյանն եւ Արտակ Պողոսյանն նշեցին, որ ուսուցիչներին են վստահում եւ նրանց են վերապահում ճկուն լինելու հնարավորությունը։ Ես ուզեմ, որ անընդհատ նշվի, քանի որ իրոք կարիք կա, որ մաներ խմբերի ճկունություն դրսևորվի։ Եվ այստեղ հատուկ ուզում եմ առանձնացնել աշխատող ծնողների խնդիրը։ Ճիշտ է, մենք բոլորս շատ ներգրաված ենք երեխաների կրթության հարցում, քանի որ առանց դրա հնարավոր չի լինում կրթության արդյունավետություն, բայց բազմազավակ ընտանիքների եւ նույն ընտանիքում աշխատող ծնողների առկայությամբ բոլորը գերծանրաբեռնված եւ էմոցիոնալ լարվածության մեջ են լինում։ Եվ ես ուզում եմ առաջարկել, որ այն դպրոցները իրենք իրենց համար վերլուծեն իրենց ծնողների զբաղվածությունը, եւ տեսնելով, որ օրինակ իրենց ծնողական համայնքում ծնողների մեծ մասը աշխատում են, նրանց համար այդ դպրոցները սահմանեն այլ բնույթի հերակա ուսուցման գործընթացներ, քան օրինակ այն դպրոցները, ովքեր իրենց ծնողական համայնքի գնահատմամբ կտեսնեն, որ ծնողները աշխատող չեն։ Եվ հիմա անցնեմ առաջարկներին։ Ես առաջարկում եմ մեկ շաբաթյա դաթար վերցնել, քանի որ հերավար այս որակի կրթության մասին հիմա մենք բոլորս անում ենք դատողություններ եւ գնահատականներ, որոնք հիմնված են եզակի դեպքերի կամ ընդհանրացման վրա եւ մեթոդաբանական գործիքակազմ չի կիրառվում եւ ներկայացուցչական չեն։ Եվ ընդհակառակը պարզ է, անընդհատ լսում ենք, որ ամեն ինչը այսպես է, համահուն չէ համաշխարհային իրողություններին, բայց ես կարծում եմ, որ մի կարճ ժամանակյա դաթարը մեզ կօգնի լավ հասկանալ խնդիրները եւ առաջ գնալ։ Օրինակ, այդ մեկ շաբաթյա դաթարի ընթացքում կարելի է ամեն առարկայից մեկ թեմայի հետ կապված առաջադրանք տալ, որոնք օրինակ կարող են վերցված լինել առաջին ալիքի բաց դասերից, հանրային հեռուստաընկերության բաց դասերից եւ ինտեգրված առաջադրանքներ։ Դաթարն օգտագործել ինչպես ժամանակ արդեն բաղականին անցել է, խնդրում եմ ամփոփել։ Այո, լավ։ Եվ սահմանել դասերի ոչ ամենօրյա ռեժիմ, հնարավորություն տալով բազմազավակ ընտանիքներին եւ աշխատող ծնողներին ավելի ճկուն պլանավորել ժամանակը։ Օրինակ, մի օր դաս լինի, մի օր տնային աշխատանքների։ Նորմավորել ուսուցիչների աշխատանքը կամ ձգտել կամ սկսել խոսել դրա մասին։ Ոչ միայն արտակարգ դրության, այլև առհասարակ կտրուկ վերանայել տնային աշխատանքների ձևը, չափը եւ դրանց մեթոդական հիմնավորվածությունը։ Ծնողներին հատուկ ուղերձներ ունենալ, որ այս հերավար կրթության շրջանում, երբ որ նրանք դարձել են դասապրոցեսի մաս, չփորձեն անարդարության լրացուցիչ մեխանիզմներ ներարկել երեխաների մեջ, հուշելով, օգնելով, գրել, ջնջելով ինքնուրույն աշխատանքները իրենց կողմից, համալրելով եւ ուղարկելով։ Եվ հատուկ ուզում եմ ուշադրություն դարձնել, որ այս ամբողջ պրոցեսը հնարավորինս հարթ տեղի ունենում, քանի որ կա ծնողական համայնքի ներգրավածություն, եւ հատուկ ուզում եմ առանձնացնել ծնողական կառավարման մարմինների դերը, եւ հատուկ ուզում եմ խորհուրդ տալ կրթության կառավարման քաղաքականությանը այսուհետեւ ավելի լուրջ եւ զգայուն
դժվարում ուշադրություն դարձնել դպրոցների ծնողական կառավարման մարմիններին, նպաստելով նրանց անկախացմանը եւ քաղաքականության գործընկեր դառնալուն։ Եվ վերջին միտքը բոլորս հարմարվենք եւ ընդունենք, որ արտակարգ դրության ընթացքում կրթական համակարգը զրոյից ռեստարտ անելը եւ միաժամանակ հնդացս սովորական ծրագրով արդյունավետ կրթություն ապահովելը իրատեսական նպատակներ չեն եւ մենք պետք է կենտրոնանանք հիմնական խնդիրների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ծատուրյան, եւս մեկ անգամ հաջորդ բանախոսների համար խնդրում եմ 5-7 րոպե մաքսիմում սահմանաչափը պահենք, որովհետեւ մենք արդեն մոտենում ենք այսպես վերջաբանի բանախոսների իմաստով, եւ այստեղ հարցեր են հնչում, որ ինչպես է գրանցվել, արդյոք սա վճարով է, ոչ հարգելի հեռուստատողներ, գիտեմ մի քանի հեռուստանկերություններ արդեն լայվը են տալիս, առցանց հեռարձակում են, բաց դրվել է, ուրեմն հայտարարությունը, բոլորը գրանցվել են եւ կարող եմ մասնակցել, բավականի շատ հարցեր կան, ես խնդրում եմ պատասխանատուներին ու ուղղված են հարցերը, պատասխանեն հարցերին նաև առցանց տարբերակով, իսկ հիմա խոսքը տրամադրեմ GIZ մեր գործընկերոջ Գերմանիայի զարգացման գործակալության, եթե չեմ սխալվում, Տիկին Յուլիա Ստակյանին, ով մեր հետ բավականին երկար համագործակցում ենք, թե միջի մասնագիտական դեմը բավականի լուրջ աշխատանքներ կարել հերավար կրթության գործիքակազմի այսպես ձևավորելու իմաստով։ Խնդրեմ դիտեստակ։ Շնորհակալություն, ես կցանկանամ ողջունել բոլորին եւ դրանից հետո անջատել իմ կամերան, որտեղ նույնպես խնդիրներ կան կապի հետ կապված։ Շնորհակալություն ձեր ինձ հասկանալու համար։ Այո, մենք 2008 թվականից բազմաթիվ աշխատանքներ են կատարել հեռավարության ոլորտում եւ աշխատանքները կրել են կոնցեպտուալ բնույթ, որով հետո դիտարկել ենք հեռավարության ռազմավարության մշակումը եւ կառավարումը, ուսումնամեթոդական ձևավորումը, բովանդակության մշակումը, առցանց դասավանդման հմտությունները եւ իհարկե որակի գնահատման չափանիշները, այսինքն ամբողջ ցիկլը փակ ա եղել։ Չնայած որ մեզ խնդրեցին սկզբում, որ մենք խոսենք հանրակրթության մասին, բայց մեր փորձը հիմնականում կենտրոնանում է միջին մասնագիտական, նախնական եւ միջին մասնագիտական կրթությանը, ես կփորձեմ դուրս բերել երևի թե ընդհանուր խնդիրները, որոնք որ կարող են նաեւ անդրադարձ ունենալ հանրակրթության եւ բարձրագույն ուսումնական բարձրագույն կրթության մակարդակի վրա։ Միանգամից ուզում եմ միանալ գործընկերների կարծիքներին, որ իհարկե այն, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, չեն կարող անվանել հեռավար ուսուցում, սա ընդհանրապես տեխնոլոգիաների կիրառման օրինակ է, սակայն նույնիսկ այդ պարագայում պետք է հասկանալ, ինչպիսի պահանջներ ենք մենք ներկայացնում գործընթացների նկատմամբ, որպեսզի հետագայում կարողանանք ճիշտ չափել եւ գնահատել արդյունավետությունը։ Բոլորը ոգևորված սկսեցին օգտագործել տեխնոլոգիաները, ես մի օրինակ եմ միշտ բերում, սա ավելի շատ նման է, երբ որ դուք նոր հեռախոս եք առնում, iPhone եւ ահագին ժամանակ կամ չգիտեմ մի առժամանակ ուրախանում եք, որ ինչպես ինքը հնարավորություններ ունի, ինչ հնարավորություններ ունի այս տեխնոլոգիան ձեր համար ձեզ տալիս, բայց հետագայում այդ ոգևորվածությունը անցնում է եւ մենք ավելի շատ սկսում ենք ուշադրություն դարձնել բովանդակությանը։ Եվ այստեղ ուզում եմ նաեւ զուգահեռ անցկացնել, որ յուրաքանչյուր առարկայի մոդուլի ուսուցման նպատակներն են թելադրում, թե ինչպիսի է, ինչպիսի տեխնոլոգիա անհրաժեշտ կիրառել ովանդակությունը մատուցելու եւ ուսուցման գործընթացը կազմակերպելու համար, այլ ոչ թե հակառակ։ Շատ կարևոր է հասկանալ, թե ինչպիսի հնարավորություններ եւ սահմանափակումներ ունեն տեխնոլոգիաները, եւ ես ավելի շատ կփորձեմ խոսել սահմանափակումների մասին, որովհետեւ իրանք նաև անդրադառնում են թե ընտրված մեթոդաբանությունը ոնց կարելի է իրականացնել։
Ամենաառաջինը դա հետադարձ կապի ապահովումն է, արդյոք տեխնոլոգիաները, որոնք որ մենք հիմա օգտագործում ենք, հասանելի են բոլորի համար։ Եվ ես մեկ անգամ եւս ուզում եմ միանալ արդեն հնչեցված խոսքերին, մեր դասավանդողների ՏՀՏ օգտագործելու հմտություններին։ Եթե վերլուծենք, ապա կարելի է ասել, որ իհարկե իրանք քրտնաջան աշխատանք են կատարում, բայց երբ որ մենք վերլուծում ենք այդ հմտությունները, կարող եմ ասել, որ երևի ավելի լավ կլիներ, որ իրանք հեռախոսով ապահովեն կապը ուսանողների հետ, քան թե տեխնոլոգիան այժմ իրանք կերառում են։ Նաև հմտությունները մեր թիրախային խմբի, մենք շատ ենք խոսում դասավանդողներից, բայց մեր կարծիքով հեռավար ուսման ոլորտում շատ կարևոր է ինչպես է ճիշտ արվում թիրախային խմբի վերլուծությունը։ Առաջի հերթին, առաջի հայացքում թվում էր, որ մենք ընդհանրապես պատրաստ չենք, բայց դա այդպես չի։ Ինֆորմացիան թիրախային խմբի մասին բոլոր դպրոցներում, բոլոր ուսումնական հաստատություններում կար, եւ մենք պետք է նախ եւ առաջ արագ արձագանքենք, թե իրանք ինչպիսի ռեսուրսներ ունեն։ Խոսվեց արդեն համակարգչային տեխնիկայի տրամադրման մասին, բայց ես ուզում եմ մի հատ անդրադարձ անել, թե ընդհանրապես մենք տեխնոլոգիատակ ինչ ենք հասկանում։ Չէ՞ որ նույն գրքերը, որոնք որ մենք ունենք, դասագրքերը, իրանք նույնպես տեխնոլոգիա են։ Եվ մենք չգիտեմ թե ինչի դրանք չդիտարկեցինք որպես ռեսուրս եւ փորձեցինք ավելի շատ գնալ տեղեկատվական տեխնոլոգիաներին։ Հաջորդը, ինչը որ ես ուզում եմ, ինչի վրա ուզում եմ անդրադառնալ, դա ծանրաբեռնվածությունն է, որի մասին նույնպես խոսեց։ Եվ այդ ծանրաբեռնվածությունը մենք որպես հեռավար ուսուցման փորձագետներ, երբ որ վերլուծում ենք, միանշանակ գալիս ենք այն եզրակացությանը, որ ծանրաբեռնվածությունը գալիս է նրանից, որ սխալ ընտրված դասավանդման, առցանց դասավանդման մեթոդաբանության։ Եվ այստեղ բազմաթիվ անգամ մենք լսում ենք, որ նույն տնողները իրանց երեխի հետ մինչև 10-12-ից գիշերվա նստած անում են տնային առաջադրանքները, որովհետև ուսուցիչները այդ առաջադրանքը ուղարկել են 8-ից, եւ այդ նորմալված օրը, որը որ խախտվում է յուրաքանչյուր ընտանիքում, ինքը նաև արդեն բերում է իր հետ դեմոտիվացիոն բաղադրիչ։ Ամենակարևորը իմ կարծիքով, որքանով է անվտանգ եւ որքանով են պաշտպանված տվյալները, որոնք որ մենք տրամադրում ենք այդ տեխնոլոգիաներին, բոլոր հիմնականում օգտագործող տեխնոլոգիաները այս պահի դրությամբ իրանք հանդիսանում են, ներկայացված են երրորդ կողմից, եւ այն ամենը, ինչ որ մենք հիմա մուտքագրում ենք այդ լույսերում առցած, հետագայում կարող է լուրջ խնդիր դառնա ազգային անվտանգության տեսակետից։ Ուզում եմ անդրադառնալ, որ տեխնոլոգիան, որը մենք առաջարկում ենք, բոլոր մակարդակների համար կրթության, բայց յուրաքանչյուր կրթական մակարդակ բոլորս գիտենք, որ ունի իր նպատակը։ Եթե ինքը չի կարողանում լուծել այդ նպատակները միանշանակ, այսինքն այստեղ նաև անհրաժեշտ է հետագայում լուրջ վերլուծություն իրականացնել։ Եվ ամենակարևորը, մենք այս պահի դրությամբ իրականացնում ենք դասավանդողների վերապատրաստում, եւ իրանց հետ շատ ակտիվ քննարկումներ են ընթանում։ Եկել ենք, հասել ենք այն պահին, որ հարցերի պատասխաններ չունենք ազնվությամբ, որովհետեւ դրանք կապված են գիտելիքների գնահատման հետ։ Եվ ոչ թե խոսքը գնում է ընթացի գնահատման հետ, այլ խոսքը գնում է ամփոփիչ պետական ատեստավորումների եւ դիպլոմային աշխատանքների։ Ես հույսով եմ, որ մեր գործընկերները կկարողանան որոշակի ուղղություն տալ, որտեղ հաստատ պատկերացում ունեմ, որ տարբեր սցենարներ են քննարկվում, թե հետագայում ինչ
մուտքային, կներեք, ինչ ելքային դրվագներ կարող են լինել, բայց այս պահի դրությամբ հստակ տեսնում ենք, որ պանիկի իրավիճակը դասավանդողների մոտ, այն առումով, որ իրանք չգիտեն, թե հաջորդ քայլը որն է լինելու։ Եվ վերջինը, ինչ որ վերաբերվում է քաղաքականության մշակմանը, այո, պետք է լինի ծրագիր, այդ ծրագիրը պետք է անդրադառնա կրթության բոլոր ոլորտների վրա, հաշվի առնի իր առանձնահատկությունները, բայց ես էլ ուզում եմ առանձնացնել նաև բժշկական նորմերը։ Տեսեք, յուրաքանչյուր տիրախային խումբ, եթե մենք սկսենք հանրապետությունից գանձապետ բուհական, ամփոփենք էլի, որովհետև ժամանակա։ Այդ վերջինը բժշկական նորմա, ինչքանով երեխան պետքա, ինչքան ժամանակ երեխան պետքա անցկացնի համակարգչի մոտ։ Այսքանով երևի շատ կարճ, իհարկե թեման շատ մեծ է, լայն է, եւ մենք սիրով պատրաստ ենք դրամադրել մեր փորձագիտությունը մեր գործընկերներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ստակյան, նորից խնդրում եմ բոլոր բանախոսների ժամանակին ուշադիր լինել, նայել ժամանակին, արդեն իսկ մոտենում ենք այսպես սահմանագծի ժամանակային։ Հիմա խոսքը տրամադրենք Տիկին Էմմա Կիրակոսյանի, մաթեմատիկոս, հրատարակիչ, ծնող, խնդրեմ Տիկին Կիրակոսյան, պատրաստվի Նարեկ Մանուկյանը։ Բարև ձեզ, լսվում է ձայնս։ Այո։ Շնորհակալություն։ Բարի օր բոլորին, շնորհակալություն խոսքընձեռելու համար։ Այս ընթացքում շփվել եմ մի շարք ծնողների, ուսուցիչների, աշակերտների հետ եւ հավաքագրել եմ խնդիրներ, որոնց մի մասը կփորձեմ ներկայացնել։ Կներեք, բայց ես միայն բացերի մասին եմ խոսելու։ Հեռավար ուսուցում կազմակերպելը շատ լավ միտք է, բայց կան որոշակի կետեր, որոնք հաշվի չեն առնվել։ Օրինակ, բոլորի կողմից հնչեցված տեխնիկական հագեցվածության հարցը։ Ամեն անգամ ամեն աշակերտի ուղարկած նկարը մեծացնել, ստուգել, արված սխալները արտագրել ուրիշ թղթի վրա, նկարել, հետ ուղարկելը տևում է ամենակիչը 15 րոպե։ Եկեք սա բազմապատկենք 20-ով։ Կստանանք ուղիղ 5 գրամ։ Ուսային դեպքում, երբ ուսուցիչը ունի 20 աշակերտ, միայն բերվածս տվյալը ապացուցում է, որ այն սպասելիքների նշաձողը, որ դրել եք, ուղղակի աբսուրդ է։ Նշվածս օրինակից հետևում է, որ ուսուցիչը առավոտից մինչև ժամը 4-ը լավագույն դեպքում աշխատում է on-line, իսկ մնացած ժամանակը պետք է դրամադրի աշխատանքները ստուգելու համար։ Հիշեցնում եմ, որ ուսուցիչը նույնպես մարդ է եւ ունի ընտանիք։ Այստեղից հետևում, որ ուսուցիչը ֆիզիկապես չի կարող ապահովել որակ, ուստի պահանջել իրենից լրացնել էլեկտրոնային մատյան, գնահատականներ դնել, պարտադիր ներկա բացակա անելը բերում է նրան, որ իրենք սպառնում են աշակերտներին, եթե չլինես դասին, բացակա եմ դնելու, մնալու ես վերակնության եւ այլն։ Այս աննախադեպ պայմաններում նման գործելա ոչը ուղղակի արդար չէ։ Ու եթե ձեզ տնորենները զեկուցում են, թե ամեն ինչ լավ է, մեղմ ասած դա այդպես չէ։ Ես կարծում եմ, որ այդ ամենը արվում է զուտ գալիչկայի ընդհանուր արհեստական մրցակցային ֆոնի վրա լավ աշխատանք ցուցադրելու համար։ Ես չեմ ուզում աշնորակալ Երևան, որևէ ուսուցչի աշխատանքը թերագնահատել։ Իրենք արեցին ամեն ինչ, ինչ կարող էին, ու ես անչափ շնորհակալ եմ դրա համար։ Երկրորդ խնդիր՝ մարմնի ֆիզիկական, կենսաբանական առանձնահատկություններ եւ դրանից բխող պահվածք։ Այս փաստը ընդհանրապես հաշվի չէին առել, չնայած ես նոր Յուլիա Ստակյանից դա լսեցի ու առհասարակ ինչ այժմ չէր դիտարկվել, որը նույնպես անհավասար պայման է, որովհետև աչքերի խնդիր ունեցող երեխայից պահանջել, որ օրական 5-ից 6 ժամ նստի էկրանի առաջ, ինչ հետ է բացակա չստանա, նույնպես անարդար է։ Երրորդ, բազմաթիվ նոր ուսումնասիրություններ կան ուղեղի աշխատանքի մեխանիզմների վերաբերյալ, հատկապես երեխաների, որոնք սիրողական կայքերից չեն վերցրել եւ բրիտանացի գիտնականները չեն հայտնագործել։ Ուսումնասիրություններում հստակ ժամեր են նշվում, որոնց մեծանալու զուգընթաց ուղեղի ակտիվությունն ու ուշադրությունը փոքրանում են։ Այսինքն՝ մի կողմից էկրան աղմուկ ինֆորմացիա, մյուս կողմից ուշադրություն ընկալու մեծությունները հակադարձ համեմատական են, եւ դեռևս չկայացած մարդուկից պահանջել այն, ինչ պահանջում են ֆիզիկական շփման ժամանակ, ուղղակի անիմաստ է։ Ուղղակի խնդրեի, որ երեխաներին չհամապատասխանեին համակարգչի հետ աշխատելու տարիների փորձ ունեցող մարդկանց հետ, դրանք անհամասեր մեծություններ են։ Առաջարկող լուծումներ. առաջին. Գնահատական դնելը չպետք է պարտադիր լինի այս օրերին։ Թող գնահատականները դրվեն խիստ անհրաժեշտությամբ կամ ուսուցչի հայեցողությամբ։ Ընդունեք, որ լիարժեք կրթություն եւ դրանից ակնկալվող արդյունք այս պահին ու այս պայմաններում չեն կարող ունենալ, որովհետեւ ոչ մեկ պատրաստ չէր սրան։ Եվ ունենք հեռավար ուսուցման ամբողջական գործիքակազմ։
Երկրորդ, կան առարկաներ, որ կարելի է շաբաթական մեկ անգամ դասավանդել։ Օրինակ նույն պատմողական առարկաները, բայց ոչ թե միայն ինֆորմացիայի վերարտադրողությամբ զբաղվենք, այլ վերջապես սկսենք երեխաներին մտածել սովորեցնել։ Օրինակ նույն եկեղեցու պատմության դասերի հետ կապված կարելի է երեխային ասել՝ գնա այս ինչ թեման ուսումնասիրի ու զուգահեռներ տար այլ կրոնների հետ։ Պայմանական եմ ասում, գրի քո դիտարկումները եւ ուղարկիր։ Սա մեկ շաբաթվա աշխատանք։ Այստեղ երեխան չի կարող արտագրությամբ զբաղվել կամ անիմաստ անգիրով զբաղվել, այլ կմտածի նյութի մասին ու կձևավորի սեփական կարծիք եւ այն թղթին հանձնելու հմտություն ձեռք բերի։ Սա հիանալի ժամանակ է վերանայելու մեր դպրոցի միայն ինֆորմացիա փոխանցելու եւ դա հետ պահանջելու մեխանիզմը։ Երրորդ, քչացրեք օնլայն դասերի ժամանակը։ Կան օրեր, որ դասերը սկսվում են 11-ին, երեկոյան 7-ին 8-ին նոր վերջացնում են։ Ու այս ամենի հետ մեկտեղ շատ տնայիններ։ Մեր նախարարի Facebook-յան էջում տեղադրվում են ամենօրյա դասակցակներ։ Իսկ դու գիտեք, որ երեխեք այդ ժամին դասի են նստած Zoom-ում ու չեն կարող նայել հանրային։ Կամ երբ նայեն, եթե պետք է տնային անեն։ Կամ նույն հանրայինի դասերը սկսվում են 8-ին։ Այսինքն երեխան պետքա 8-ից մինչև 11-ը նստի դասնայի, հետո ուսուցչի հետ պետքա դասանի մինչև 5-ը, էլի լավագույն դեպքում, հետո էլ մի արդար տնային աշխատանք։ Մենք բոլորս մոռացել ենք, որ երեխաները ռոբոտներ չեն։ Ասում եք, թե ծնողները զբաղվեն իրենց երեխաներով։ Իսկ եթե ծնողը մինչև 6-ը արթարում է, էլի օնլայն կամ ուսուցիչ է, մտածել եք, որ մարդիկ հոգնում են։ Դրա համար կենսաբանության մասին խոսեցի քիչ առաջ։ Դուք մենք բոլորս ստեղծում ենք հավասարություն, բայց միևնույն ժամանակ ստեղծում ենք աննախադեպ անհավասար պայմաններ։ Անհավասարության մասին կարող եմ շատ խոսել։ Մեկ վարքյան կարող եմ շատ խոսել, բայց առանցացնեմ ընդամենը 4-ը։ Ուսուցիչ, ով իր iPhone 4-ի էկրանը մեծացնելով մինչև գիշերը 12-ը դնային է ստուգում, աշակերտով տեխնիկական թերության պատճառով դուրս է մնում դասի ուստանը բացակա, բազմազավակ ընտանիք, որտեղ կա մեկ հեռախոս, երջապես թեմատիկ գրավոր աշխատանքներ։ Կներեք, իսկ ով է գրել այդ թեմատիկը, իսկ գուցե գիրքը բացել ու արտագրել են կամ մեկ ուրիշն է գրել։ Այսինքն այս պայմաններում թեմատիկա եւ գնահատելը անիմաստ ու անհատար գործ է։ Ես չգիտեմ, թե նախարարությունն ինչ հրանգներ է ուղարկում դպրոց, բայց որ ֆիզկուլտուրայի ուսուցիչը ասում է պետք է կպնեք Zoom-ին, որ մազան փանենք, կամ նկարչության ուսուցիչը ասում է միացրեք Zoom-ը ու նստեք խոսում նկարեք, ես ուղարկի զարմանում եմ։ Ու ես գիտեմ իրանք ինչ կան այդպես անում, որ ասի, որ տեսեք, ես ծածեմ արել, բայց ես իրեն չեմ մեղադրում, ես հասկանում եմ, ուրեմն պահանջում են իրենից, ուրեմն պատճառում, որն է վերում է այս իրավիճակին։ Կարելի ավելի կոնկրետացնել պահանջները ու վերջապես հանենք այս բառնալիքը պատշելու անընդհատ պատժելու մեխանիզմները։ Պետք է թողնել, որ գոնե հոգեպես առողջ մնան։ Մեր երկրում կա մոտ 37,000 ուսուցիչ։ Մոտավոր հաշվարկներով լսեցի, որ 24,000 միավոր տեխնիկայի պակաս կա, բայց նրանցից քանիսը ունեն համակարգիչ, օրակյալ ինտերնետ, էլեկտրոնային գրիչ, որը շատ հեշտացնում է աշխատանքը։ Ու կարծիք կազմել միայն 37,000-ի դեպքում, եթե թեկուս 1000 ուսուցիչ շատ լավ արդյունք է ցույց տալիս, ապա 37,000-ի, ապա դա ասում են ընդհանրապես 2.7%-ը։ Ու 2.7%-ը մեզ համար լուրջ ահազանգ է, որովհետև դրանից կարելի լուրջ եզրակացություններ անել։ Ու առաջարկում եմ արտակարգ դրությունից հետո մեկ ամսվա նյութի վերաբերյալ թեմա գրավոր աշխատանք անցկացնել, կտեսնեք, թե ինչքան բացեր կան։ Եվ երկրորդը առաջարկել, որ օնլայն հարթակ բացվեր ուսուցիչների անանուն կարծիքներ թողելու համար։ Հիշեցնում եմ, որ օրը ունի 24 ժամ, որից 8-ից 10 ժամը երեխան պետք է քնի։ Ձեր առաջարկած դասակցությամբ դուրս եք գալիս, կամ պետք է մտածեն քանի առաջ կամ Zoom-ում կամ տնային, ու այլ ժամանակը չի հերիքի։ Եվ հարավար ուսուցիչ չի շնորհում մտնել Zoom, բոլորը կարող են մտնել, բայց դա չի վարվում ուսուցիչ։ Ես հեսակ ավարտեմ խոսքս, ես իսկապես չեմ ուզում անշնորհակալ երևալ, շնորհակալ եմ գործադրված ջանքերի համար։ Սա նման էր ուղղակի առնահոսությունը կանգնեցնելու փորձի, բայց ոչ ավելի, որտեղ ես պայմանավորված է հերավար ուսուցման աննախադեպ ծավալի եւ սպասելիքների հետ։ Իրականում այս աննախադեպ իրավիճակում պետք է հոգեբանական աջակցություն իրականացնել հանրությանը, ոչ թե համընդհանուր ճնշումների ենթարկել ու շիլաշփոթ սարքել։ Մենք որոշ մարդիկ ենք, ունենք հանգստի ու ազատ ժամանակ ունենալու իրավունք, եւ պետք է աշխատել մի վնասիր սկզբունքով, ոչ թե հակառակը։ Շնորհակալ եմ, պարոն Հովանես, ես ավարտեցի խոսքս։
Շնորհակալություն Դիգին Գիրակոսյան, իհարկե հասկանում ենք բարձրացված մտահոգությունները, շնորհակալություն բարձրացված մտահոգությունների համար, եւ որ մեկը տեսակ նաեւ պատասխանատուներից, որ չի ասում, որ սա ամբողջապես լուծել է խնդիրները, շնորհակալ ենք բարձրացված հարցերի համար։ Կարեկան, մի բան եմ ասեմ, եթե թույլ կտաք։ Կարճելի շատ, եթե ժամանակային Խնդրում եմ, հրահանգները ավելի կոնկրետ իջեցրեք, որովհետև ձեզ սխալ են հասկանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Ես նորից եմ խնդրելու ժամանակային ժամանակապահումները պահել, որովհետև մենք արդեն մոտենում ենք ժամանակի, այսպես ավարտին ունենք եւս 4 բանախոսներ, որից հետո կամ Մանուկյան շնորհակալություն։ Պարոն Մանուկյանը ավելի կոնկրետ իջեցրեք, որովհետև ձեր սխալ են հասկանում։ Գիրակոսյան, ձեր ձայնը չեմ խնդրում եմ աջակցել։ Կնդրեմ Պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, ինչ որ կողքից ձայնը լսվում։ Ինչի անջատել, այո, ես, ահա, անջատվեց, այո։ Շատ լավ, շնորհակալություն լսումները կազմակերպելու համար եւ հրավերս կփորձեմ կարծ խոսել։ Նախ շատ լավա, որ համավարակը ստիպեց, որ փաստենք, որ ուսուցիչը կարևոր է։ Ես ենթադրում եմ, որ դրանով չենք սահմանափակվի, շարունակենք այդ կարևորության բարձրացման գործնական քայլեր անենք եւ աշխատանքային պայմանների եւ որակյալ մասնագիտական զարգացման ուղղությամբ։ Միաժամանակ 4 արձանագրում ունեմ անելու։ Այս օրերին հանրակրթության կազմակերպման վերաբերյալ եղած հարցերի ծավալը առնվազն հուշվում է, որ նախարարության կողմից ընդհանրակարգային հստակ պաշտոնական ուղղորդման կարիք կա, որը նաև կարող է համակարգի կտակին ուղղված ուսուցիչների հարցերը, որովհետև երբ որ այդ ընդհանրակարգային հարցերը մնում են անհատական մակարդակում, հաճախ ավելի են ծանրաբեռնում, երբեմն տնօրենների կողմից անիմաստ վերահսկողության շերտեր են ավելացվում ու ընդհանուր խճճվում է պրոցեսը թե ուսուցիչների, թե սովորողների համար։ Երկրորդ կետը կուզեի առանձնացնել այնա, որ կարծում եմ, որ թեև ուրեմն հստակության բացակայություն կա այս պահին, ինչքան կտևի արտակարգ դրությունը, բայց նախարարությունը կարիք ունի մեզ գոնե պաշտոնապես մի քանի մոտեցումներ ներկայացնելու, հատկապես նաև հանրակրթությունից դուրս մնացող աշակերտների կրթության շարունակականության վերաբերյալ։ UNICEF-ի 2016-ի գնահատման համաձայն Հայաստանում 6-ից 14 տարեկան երեխեքի 41%-ը մոտավորապես տունը ինտերնետ չուներ, կտակի տվյալներով էլ ուսուցիչների մոտ 23%-ը համակարգիչ չուներ։ Հիմա ես ենթադրում եմ, որ կարող է այս տվյալները որոշ փոփոխության են ենթարկվել, բայց լավ կլինի, որ հստակություն լինի, թե ինչ մոդելներ կան այս ուրեմն մարդկանց կրթական իրավունքը իրականացնելու։ Երրորդ կետը կուզեի առանձնացնել այդ եղած փորձի բազմակողմանի ուսումնասիրությունն է, եւ որ չբավարարվենք միայն մոնիտորինգային կամ նկարագրողական մակարդակում ուսումնասիրությունից, որովհետեւ կարիք ունենք հասկանալու, թե օրինակ մեր ուսուցիչները եւ աշակերտները եւ մենք եւ քաղաքականության մշակողները ոնց են հասկանում, օրինակ ինչ են հասկանում առցանց դաս ասելով կամ ՏՀՏ միջոցի կիրառում ասելով։ Այստեղ օրինակ բերեմ, որ կտակի 2018-ի շատ կարևոր հարցմամբ ուսուցիչների մոտ 97%-ը նշել էր, որ ուսուցման գործընթացում համակարգիչ կիրառում է, բայց ամենաշատ կիրառվող գործիքը Microsoft Word-ն էր, ու Microsoft Word-ի կիրառությունը ընդամենը 22% էր։ Այս հուշումը, որ պետք է փորձել հասկանալ, թե ինչ սահմանումներ կան կրթական գործընթացում, որպեսզի կարողանան քաղաքականություն մշակենք։ Եվ վերջին կետը, որ կուզեի առանձնացնել, հետևյալն է, որ մենք այս հնարավորությունից օգտվենք ոչ թե հեռավար կրթության քաղաքականություն մշակելու, այլ իրականում ուսուցման մեջ ՏՀՏ միջոցների կիրառման քաղաքականություն մշակելու, որը ավելի լայն քաղաքականություն է, քան հեռավարը։ Ինչի՞ եմ ասում, որտեղ օրինակ նույն կտակի տվյալներով Հայաստանում դպրոցների համակարգիչների մոտ 63%-ը պենսիոն 4 ու ավելի ցածր ուրեմն սերնդի է, հա, սա նշանակում է, որ տարբեր ՏՀՏ հմտություններ, որոնք պետք է զարգացվեն եւ զարգացնեն, որոշ տեխնիկական խնդիրների պատճառով հնարավոր չլինում կամ չլինելու լավագույնս իրականացնել։ Այս իմաստով նախարարության համար կամ քաղաքականության մշակողների համար լավ օրինակ կլինի նույն եվրոպական հանձնաժողովի կողմից մշակած
բարձր հագեցվածություն ու կապակցում ունեցող դասարանների մոդելը, որը փաստացի մի հատ ծավալուն փաստաթուղթ է, որ տարբեր մոդելներ է ներկայացնում, ուրեմն տեխնոլոգիապես հագեցած դասարան ունենալու, ներառում է դրա ծախսերը, ներառում է դա իրականացնելու համար անհրաժեշտ կոմպետենցիաները։ Ես չեմ ասում, որ մենք սա արտագրենք, ես ասում եմ որպես ուղենիշային, ուրեմն գործիք, որ կարող ենք կիրառել Հայաստանում այս արտակարգ դրության ավարտից հետո, ուրեմն որակյալ քաղաքականություն մշակելու ուղղությամբ։ Ես երևի այսքանը կասեմ, հաշվանելով ժամային սահմանափակումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Բալմանոկյան, որ ժամանակի մեջ էլ տեղավորվեցի, եւ կհետևենք ու կսպասենք ձեր հետագա հոդվածներին, հիշեցնեմ Բալմանոկյանի հետ քիչ հոդվածաշարքի հետում կրթության խնդիրների վերաբերյալ, բայց նաեւ մի հարց կա, որ ուզում եմ բարձրացնել, որ նախորդ բանախոսները, երբ որ այդ հարցերը բարձրացնում են, չկրկնվելու համար խնդրում եմ նույն հարցերը չբարձրացնել եւ հետևել, այսինքն այլ բանախոսների ասասներին, եւ կարծում եմ նաեւ բարձրացված հարցերը լսում են մեզ, լսում է կրթության եւ գիտության նախարարը պարոն Արայի Քարությունյանը, որը իր համեկի եթերում էլ է անդրադարձել այս հարցերին, կարծում եմ ինքը այս հարցերը եւս կամփոփեն իրենց մոտ։ Հիմա խոսքը տրամադրենք Վահրամ Թոքմաջյանին, ուսուցիչ, եւ պատրաստվի Արման Աթոյանը։ Ողջույն բոլորին, շնորհակալություն, լսելի եմ։ Շատ լավ։ Ուրեմն, քանի որ ես եկել էի տոնը փճացնեի, բայց արդեն տոնը փճացավ, հա, միանգամից ես մի քանի խնդիրների անդրադառնամ, որոնք իմ կարծիքով այս փուլում բացահայտվեցին, գիտեինք այդ մասին, բայց արձանագրվեցին։ Շատ լավ է, որ խոսվեց ուսուցիչների ծառայաբեռնվածության մասին։ Նախ իրավական հիմքերը, այն ինչ կազմակերպվել է այս փուլում ուսուցիչների կողմից, այդ եղել է պարզապես որպես բարի կամքի դրսևորումը, ոչ ավելի։ Ինչու, որովհետև գոնե որևէ հրամանով ես կրթության նախարարության կայքում փնտրեցի, կարգավորված չէ process-ը, բարետի որոշման մեջ կարգավորված չէ, միայն կա հնարավոր բառը։ Մենք ունենք 2007 թվականի համաճարակների հետ կապված որոշում, որով ընդամենը ասվում է, որ համաճարակների պարագայում համարվում է աշխատաժամանակ, այսինքն մարդիկ կարող էին ոչինչ չանել եւ դիվիճարվեին։ Երկրորդ խնդիրը ծառայաբեռնվածության, լավ է, որ խոսվեց տետրեր եւ մյուսներ ստուգելու մասին, սա ցույց է տալիս մեր ընդհանրապես քրտական համակարգի բյուրոկրատիկ ուշացվածությունը, երբ մենք ձևը ավելի են կերադասում բովանդակությունից։ Այդ նույն գործընթացը մարդիկ անում էին նաև նախկինում, եւ ուսուցչի աշխատանքը չէր սահմանափակվում միայն դպրոցում դասավանդելով, դպրոցում դաս անելով։ Էլի նույն տետրեր ստուգելու կամ առաջադրանքներ ստուգելու խնդիրը կար, հա, էլի արտաժամյա, եւ ստեղ առաջանում է թե վճարման խնդիր, եւ առաջանում է դրույկաչափի կանոնակարգման եւ դասաժամերի գնահատման խնդիր։ Մենք շատ ենք խոսում ուսուցիչների մեր մեդիահմտությունների պատրաստվածության կամ տարբերս կիրառելության մասին։ Տեսեք, հանրակրթության մասին օրենքի մեջ հստակ նշված է, որ տվյալ հաստատության ուսուցիչների 1/3-ը տարվա ընթացքում պետք է անցնեն վերապատրաստում։ Ես գոնե 11 տարի արդեն կամ որպես ակտիվ դասավանդող ու 11 տարվա ընթացքում անդադեղել են վերապատրաստումներ, որոնք ունեցել են նաև ՏՏ հմտությունների, մեդիահմտությունների բաղադրիչներ։ Հիմա Այս կարիքը մենք գնահատելու ենք, հետ գնալու ենք, տեսնենք այս ինչ ժամավաճառությամբ ենք զբաղվել, եթե 11 տարին, հա, վերջին 10 տարին հաշվում ես, առնվազն յուրաքանչյուր ուսուցիչ, որ այս ոլորտում է, երկու անգամ արդեն վերապատրաստում անձանցներ եւ համապատասխան հմտություններն ունենար, բաուրեն այդ հմտությունները կամ ինչ են արել, եթե չեն փոխանցել։ Չորրորդ, արդյոք նախարարությունը գնալու է իր նախորդ դրամադրած ռեսուրսների հետևից համապատասխան օղակների նախարարության ենթակայության տակ, որոնք միտված էին գոնե այս մեդիատաշտ ուսումնական գործիքները մշակելու, կայացնելու համար, ընդհանրապես հեռավար կամ առցանց կրթության խնդիրները վերհանելու եւ ձևակերպումներ տալու համար։ Գնալու է տեսնի, թե այդ միջոցներն ինչ եղան։ Հիմա շատ է խոսվում ուսումնական գործիքներ չունենալու մասին, 24000 մասին խոսեց Տիգին Անդրեասյանը, նորից 2015 թվականից ինչ որ ծրագիր է իրականացվում, պիլոտային, սովորող մեկ համակարգիչ,
գնալու ենք դրա հետևից, տեսնելու ենք թե համակարգիչները, որոնք որ փորձնական պետք է բաժանվեին, բաժանվեցին, եթե բաժանվեցին, դրանք նորպես աշխատում են, թե հենց բաժանման օրվանից արդեն որոշները չէին աշխատում, այս արդյոք ազնիվության պայմաններում այդ ամեն ինչը ձեռք բերվեց, այս դաշտը փակվեց թե չփակվեց, հա, եւ այլն եւ այլն եւ այլն։ Մյուսը, կազմակերպչական ավելորտությունները բացահայտվեցին, տեսեք, ուսում դասի պլան, հա, թեմատիկ գրավոր աշխատանքներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես ամենայն լրջությամբ ասում եմ, որ այդ դասի պլան ու մյուս կոչվածները, հա, այդ տեխնիկական զիզիպիզի բյուրոկրատիկ ուրճացված բաները ընդհանրապես մարդու աշխատանքը խաթարելու եւ ոչ թե օգնելու համար են։ Դրանք ընդամենը դագանակ են, հա, չգիտեմ, մեթոդական կամ կազմակերպչական գծով են մարդկանց ձեռքին, ովքեր որ փորձում են այս աստիճանակարգության մեջ առավելություն ստանալ, դրանք որևէ առնչություն չունեն իրական քրտական գործի հետ։ Եվ այստեղ մի քանի ես բովանդակային խնդիրներ եի առանձնացրել, հա, ուսումնական նյութ ասված, ընդհանրապես մենք ինչին ենք անվանում ուսումնական նյութ, նստել էկրանի առաջ, կամերայի առաջ ինչ որ բան պատմել համարվում է արդյոք ուսումնական նյութ, թե չի համարվում, հա, արդյոք մենք ունենք այդ չափանիշները, որոնք միտված են սահմանելու, թե որն է հեռավար կրթությունը ընդհանրապես։ Մենք չունենք, շատ լավ է, որ կարգը հիմա մշակվում է, բայց այս ամեն ինչ թերություններ են, որոնք անընդհատ եւ ժամանակին տասկում բացահայտվել են եւ որոնք 21-րդ դարի քրթական համակարգի բացարձակապես համահունչ չեն։ Ես համաձայն եմ պարոն Թորոսյանի այն պնդման հետ, որ մենք մնացել ենք 20-րդ տարում, հա, այս առումով, եւ վիդեո դասը, կամերայի առաջ ցայնագրված դասը դա դեռ չի կարող լինել հեռավար կամ արցանց կրթության հիմնական ուսումնական նյութ։ Եթե մտնեք հեռավար Armedu-ի եւ բացեք կրթության ցիգի երաշխավորած հեռավար ուսուցման գործիքներ եւ ուսումնական նյութերը, ես օրինակ երեք թերթում էի պատմությունը, պարզապես չի կարելի նման բան անել, չի կարելի այդ զուբրիկի թեստը, հա, շատ լավ է դասին կարելի կիրառել, բայց չի կարելի թեստը տպել, դնել կայքում, ասել բանը, քուիզը, մի հատ էլ լավ անուն ենք հորինել, քուիզը, հա, այսև լուրջ անծանոթ թեմքով, որ ավելի խոհեմություն հաղորդենք մեր աշխատանքին եւ ասենք, տեսեք, ի՞նչ գործիքներ են կիրառում, քուիզը։ Այս ցույց է տալիս ընդհանրապես, հա, մեր ունեցած նախորդ ժամանակահատվածի անարդյունավետ օգտագործումը եւ ունեցած ռեսուրսների, եթե կուզեք, մսխումը, հա, ինչու, որովհետեւ մենք շատ ավելի լավ պատրաստված կարող էինք այս ճգնաժամը հաղթահարել, այս փուլին մասնակցություն ունենալ։ Եվ նախարարության խնդրանքս անպայման, երբ որ օրինակ էլ ուսումնական պլանում նախորդ դրամանով, հա, նախորդ դրամանով փոփոխվեց այդ մի շաբաթվա ժամանակահատվածը կարնանային արձակուրդների, հիմա կարգավորող որևէ ռաման չկա, մենք արդեն ունենք, մեր արմիությունն արդեն ունի անհանգստություններ տարբեր դրոսներից, տարբեր ուսուցիչներից, հա, կապված վճարումների հետ, որովհետև այդ հրամանի կամ կարգավորումների բացակայությունը լայն լիազորություններ է թողնում գործատուի օրինական ներկայացին, այս դեպքում տնորեններին վարվել այնպես, ինչպես կցանկանան ըստ հայեցողության, եւ այդ աշխատանքային իրավունքի լուրջ խնդիրների ենք առնչվելու, հա, եթե կարգավորումներ չլինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տոկմաջյան, նաեւ շնորհակալություն ժամանակի մեջ տեղավորվելու համար, եւ հիշեցնեմ մի անգամ եւս, որ հարցեր կան ուղված Տիկին Ալվար Պետրոսյանին, պարոն Վիկտոր Հարապետյանին, խնդրում եմ հարցերին պատասխանեք օնլայն։ Մենք բանախոսներից հետո ամփոփիչ խոսք, եթե մինչև ժամը 1:30-ից ես Տիկին Անդրեասյանին ավելի շուտ խոսք կտամ ամփոփելու համար, շատ կարճ, պարոն Աթյանից հետո, որից հետո կլսենք պարոն Փախչենյանին եւ պարոն Զորյանին, դրանից հետո պարոն Մխիթար Հարապետյանը կամփոփի եւ դրանով կավարտենք հարցերը, մենք հավաքում ենք հարցերը, կուղենք նաեւ նախարարություն եւ կարծում բոլոր հարցերը անպատասխան չեն մնա։ Հիմա խոսք կտանք պարոն Աթյանին, խնդրեմ պարոն Աթյան։ Չի լսվում պարոն Աթյան։ Շատ լավ, շնորհակալ եմ այս հանդիպումը կազմակերպելու համար, շնորհակալ եմ բոլոր խոսնակներին, հատկապես շատ դուրս եկավ պարոն Թորոսյանի խոսքը, եւ իմ այս կարճ խոսքը կփորձեմ տեղավորել այդ համաձայնությունը։ Ես
եմ կարծում, որ մենք փորձում ենք հիմա գոնե վազել եւ հին հա մեթոդները փորձենք արագ իրականացնենք այս վիդեոզանգեր կամ մինուս թվայնացրած ինչ որ բովանդակություն, այնինչ մենք պետք է արդեն հասնենք այն փուլին, որ ոչ թե բովանդակությունը դա անգիր ասած տեքստերն են, այլ կոնտենտը, որը որ կարող են ստեղծել նույնիսկ հենց երեխաները։ Մենք մի քանի տարի սրա մասին ցենց ասած բարձրաձայնում եւ խոսում ենք, ես մի քանի օրինակով ցույց կտամ, թե ինչ հնարավորություն է տալի այսօր լրացված իրականության տեխնոլոգիան եւ վիրտուալ իրականության տեխնոլոգիան, որով մենք մի քանի տարի զբաղվում ենք եւ անընդհատ սրա մասին բարձրաձայնում ենք, որ բովանդակությունը պետք է փոխվի։ Եվ նույնիսկ սա հնարավորություն կարող է ձեռնում ես, որ մենք առաջացնենք եւ այլ երկրներին սկսենք բովանդակություն տալ, բովանդակություն վաճառել։ Խնդրեմ նայեք ֆիզիկայի դասագրքի մեկ օրինակ։ Ակնհայտորեն այս բովանդակությունը դիտվում է շատ անգամներ ավելի հետաքրքիր եւ ավելի արդյունավետ, քան սովորական ասել գնա այս կամ այն նյութը կարդա։ Եվ այսօր մենք մի քիչ հետ ենք մնացել իմաստով, որ շատ դեպքերում մեր երեխաները արդեն օգտվում եւ կիրառում են տարբեր գործիքներ, սկսած օրինակի համար ասենք նույն TikTok-ներն եւ Instagram-ները, եւ իրենք են ստեղծում բովանդակություն, եւ մենք ուղղակի կարող ենք փորձենք իրաց ուղղորդենք, որպեսզի իրենք ստեղծեն նմանատիպ բովանդակություն եւ այդ բովանդակությամբ կիսվեն այլ աշակերտների հետ։ Մենք որտեղ որ ցուցադրել ենք նման դասերի օրինակներ, չեն եղել ուսուցիչներ, որոնք շնորհտան մեզ եւ ասեն, իսկ ինչքանով է դժվար, որ մենք սա սովորենք, որ մենք սա ստեղծենք, որովհետեւ սա երեխաների համար անհամեմատ հետաքրքիր եւ ներգրավող է։ Եվ օգտվելով այս առիթից ուզում եմ միանգամից սրա մասին խոսեմ, որ մենք հետարգրված եւ պատրաստ ենք անցկացնել, պետք է քննարկել իհարկե վճարովի կամ ոնց որ պարոն Թորոսյանը ասաց, հա, կարող է պետությունը ֆինանսավորի այն ուսուցիչներին, ովքեր որ ցանկանում են սովորել նման տեխնոլոգիաներ եւ ապա դա փոխանցեն աշակերտներին։ Հիմա ցույց տամ մեկ այլ օրինակ, թե ինչպես լրացված իրականության միջոցով մարդիկ կարող են գնալ, այս աշակերտները կարող են գնալ ինչ որ թանգարան, նույնիսկ այս պայմաններում տանը գտնվելով երեխաները կարող են այս փորձառությունները անել եւ ապա գալ եւ դասի ընթացքում օրինակ քննարկել իրենք ինչ տեսան այս թանգարանում, քննարկեն տարբեր տեսակի երևույթներ եւ փորձեր, որոնք իրենք կարող անեն այս տեխնոլոգիաները կիրառելով։ Հիմա ռետորական չեմ ուզում հարցը դնեմ, բայց հետեւյալի մասին է. արդյոք մենք պատրաստ ենք այս 21-րդ դարի գործիքները, որոնք որ մենք ստեղծում ենք այստեղ, բայց նախորդ վիդեոն, որը ձեզ ցույց էի տալիս, սա օգտագործումը Ավստրիայում մեր գործընկերների կողմից, երբ ենք մենք պատրաստվելու ներդրում անենք եւ ստեղծենք 21-րդ դարի գործիքներ։ Այն գործիքի օրինակ ցույց տամ, որը ոչ եւս պատվերով է ստեղծվել, ոչ տեխնիկական տրեյնինգի համար վիրտուալ իրականության ակնոցներով։ Տեսեք, այս միջավայրում կարող լինի ուսուցիչը եւ աշակերտները։ Իրանք միասին գտնվելով հեռու կարող են գտնվել նույն միջավայրում, անել տարբեր տեսակի փորձեր, սովորել պրակտիկ գիտելիքներ, իրականացնել տարբեր տեսակի կրթական նյութեր։ Ես հասկանում եմ, որ սա իհարկե թանկ է, հասկանում եմ, որ սա իհարկե միջոցներ է պահանջում, եւ այն դեպքում, երբ որ մենք քննարկում ենք, որ ուսուցիչները շատերը համակարգիչ չունեն կամ ուսուցիչների շատերը ունեն այսօր ինտերնետի խնդիր, նույնպես աշակերտները, սա կարող է թվալ, որ ժամանակավոր է, բայց դա տենց չի։ Մենք պետք է փորձենք համազգային կանալ, որ մեր կարևորագույն խնդիրը դա կրթական խնդիրն է, եւ պետք է փորձենք այս դնենք բարձր բոլոր այլ խնդիրներից, որտեղ մենք ուզում ենք, որ 10 տարի հետո ունենանք մի հասարակություն, որը որ պատրաստ կլինի այն ժամանակվա համարտարավերներին, եւ դրա համար մենք պետք է պատրաստ լինենք այս միջոցները ծախսելու։ Բազմաթիվ տարբեր ծրագրեր են իրականացվում, որոնք հետո անհասկանալի են, ու ժամանակավոր է, բայց ոնց որ նախորդ խոստակը ասեց, լիքը ծրագրեր են եղել, որոնց արդյունքը այսօր անտեսանելի է եւ չկա։ Կարծում եմ, որ պետք է փորձել այս հարցին շատ լուրջ մտնել եւ նույն ասենք, բան հա դրամահավաքները, որ արվում է տարբեր ճանապարհներ կառուցելու համար, պետք է նույն դրամահավաքները արվի կրթական նյութեր կառուցելու համար, կրթական բովանդակություն ստեղծելու համար, ուսուցիչներին վերապատրաստելու համար, որովհետեւ
մարդիկ կա, որ բողոքում են, որ ուսուցիչները չեն կարողանում օգտվել Zoom-ից կամ տարբեր այլ գործիքներից, իսկ ով է իրանց կրթել, որ իրանք օգտվեն, ով է այդ բովանդակությունը իրանց տվել։ Այս բոլորը հարցեր են, որ ինձ թվում է պետք է այս COVID-19-ի արդյունքում մենք ստապվենք, հասկանանք այս հարցերի կարևորությունը, և մի քան ավել մտածելով մտածենք, որ մենք կարող ենք ստեղծել ստեղ բովանդակություն, այ եթե մենք այսօր ունենանք այս բովանդակություններից շատ և կարողանանք թարգմանել, մենք սա կարող ենք արտահանել այլ երկրներում ևս։ Ես շնորհակալություն եմ հայտնում, չեմ ուզում շատ ժամանակ ծախսեմ, ինձ թվում է ընդհանուր միտքը պարզ էր։ Շնորհակալություն, պարոն Ատյան, իհարկե այս նոր գործիքների կիրառումը շատ կարևոր է, ինչպես նշեցիք, ֆինանսների հետ էլ ենք ապացուցել այդ ամբողջը։ Շնորհակալություն ձեր ուրեմն դիտարկումների համար։ Հիմա խոսքը տանք տիկին Ժաննա Անդրեասյանին, որպեսզի այս ընթացքը ամփոփի կարճ տիկին Անդրեասյան, գիտենք, որ 1.5 դուք հանդիպում ունեք, եթե մեզ լսում եք, հիմա ամփոփումը արեք կամ հարցերը հավաքել եք արդեն հարցերին այսպես կարճ, որից հետո պարոն Փախչյանին և պարոն Զորյանին կլսենք և պարոն Մխիթար Հայրապետյանը կամփոփի։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, ես կարող եմ ձեզ հետ մնալ մինչև երկուսը, այնպես որ գուցե մյուս բանախոսներին էլ լսեն, գուցե կարևոր նկատառումներ լինեն, անդրադառնամ նաև դրան։ Դեպքում շատ ավելի լավ, շնորհակալ ենք շատ։ Այդ դեպքում լսենք պարոն Փախչենյանին, խնդրեմ պարոն Փախչենյան։ Լսում եմ, բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, սա շատ կարևոր է իմ կարծիքով այս խոսակցությունը և շատ ժամանակին է, որովհետև իմ պատկերացմամբ, և դա արդեն իմ պատկերացումը, ինչ ես հավատացեք, անընդհատ այս օրերին շփվում եմ իմ գործընկերների հետ տարբեր երկրներում, Հոլանդիայում, Անգլիայում, Ռուսաստանում, այլ երկրում, ԱՄՆ-ում, և բոլորը ասում են, որ բնականաբար կրթությունը այլևս նախկինը չլինելու, և շատ մեծ փոփոխություններ են բոլորը ակնկալում, և գիտեմ, որ այդ փոփոխությունները անխուսափելի են, և մենք ունենք երկու ճանապարհ, կամ մնալ 19-րդ դարում, կամ այս պահը օգտագործել, որպեսզի բոլոր զարգացած երկրների հետ թրիչքաձև անցնել 21-րդ դար, և այլ ալետրանք չկա այս պահին, այդ ալետրանքի առջև ենք մենք կանգնած որպես երկիր, և իմ կարծիքով մենք պետք է ամեն բան անենք, որպեսզի այս փորձը, որ մենք ձեռք բերեցինք, կիրառվի։ Ասեմ, որ խոսում եմ ընկերների հետ, ասենք Անգլիայի լավագույն դպրոցներից մեկի տնօրենի հետ, ասում է տպավորությունն այն է, որ ոնց որ մինչև հիմա ծովի ջուր չէինք մտել, վախենում էինք ծովից, այս ստիպված բոլորս թռանք այդ ծովը, որպեսզի փրկվենք, և իրար օգնելով մի կերպ փրկվեցինք, բայց հիմա արդեն, իհարկե մենք չենք ուզում ծովը հարս դառնանք, բայց նաև ծովից հեռու ապրել երբեք չենք ուզենա, կապրենք ծովի ափին։ Ուզում ասեմ, այդ զգացողությունը, որ վիճակ է փոխվել, հստակ մարդկանց մոտ նստած է, և իրենք ամեն բան հիմա անելու են, որպեսզի լավագույն պտուղները այս փորձառության պահպանեն, որտեղ պտուղներ կան, հիմա այս մի քանի խոսք ասեմ դրա մասին։ Իհարկե բոլոր երեխաների համար է արդյոք, ոչ, խոսվեց ներառականության մասին, միայն ներառականություն չէ, ավելի էքստրավերտ երեխաների համար առցանց կրթությունը ավելի դժվար է, ավելի ինտրավերտ երեխաների համար փրկություն է, և իմ համոզմունքով ներառականություն գաղափարը, և դա միայն իմ համոզմունքը չէ, դա մասին խոսում են ներառականության մասնագետները ողջ աշխարհում, պետք է վերաբերի ամեն երեխայի, չկա այլևս ներառական երեխա, ոչ ներառական երեխա, ամեն երեխա ունի առանձնատկությունները, և կրթական համակարգը պետք է զանազանություն բերի, պետք է բերի հնարավորություն ամեն երեխային ընտրել իր համար լավագույն գործիքները, և ուսուցչին այդ երեխայի այդ գործիքներով համագործակցելու հնարավորություն ընդառնել։ Խոսեց սոցիալիզացիայի խնդրի մասին առցանց կրթության պարագայում, իմ պատկերացմամբ երեխաներին պարտադրաբար բերել դպրոց և 6 ժամ պարտադրաբար նստացնել սեղաններ շուտ սոցիալիզացիայի լավագույն փորձառությունը չէ, կարելի է շատ ավելի արդյունավետ սոցիալիզացիայի ճանապարհներ գտնել, երեխաներին ներգրավելու համատեղ նախագծեր, ամառային ճամբարներ և այլն, այնպես որ մեր դասական դպրոց հասկացությունը հիմա պետք է մատուցի վրա ստապ նայել այս նոր իրականության տեսակետից և վերանայել մոտեցումը, որովհետև նախկինի մոտեցումը արդեն հնացել է վերջ, նա արդեն գոյություն չունի։ Մի քանի խոսք նրա մասին, թե ինչ խնդիրներ կան հիմնականում և ինչ պատկերացումներ կան դրա շուրջ։ Առաջինը կապը, լուծելի է, հավատացեք այն, որ մենք հիմա ունենք այս հնարավորությունը խոսելու գերծանրաբեռնված ցանցերի պարագայում, ես խոսացել եմ նաև ղեկավարների հետ Հայաստանի կապի ընկերությունների, բոլորը ասում են, որ հաղթահարում ենք, ավելի լավ կարելի անել, եթե Հայաստան լինեն համապատասխան սարքավորումներ, որոնք կապը Հայաստանից դուրս և ներս չեն տանի ամբողջ այդ տրաֆիկը, որ հիմա է լինում, ամերիկյան սերվերներից ենք մենք հիմա օգտվում, իրար չփվելիս, որը
շատ ավելի արդյունավետ կլինի, եթե դա վրա աշխատվի։ Ծնողները շատ են խոսում գեր ծանաբեռնության մասին, իրենք առաջին անգամ իրենց կյանքում տեսել են երեխաներին սովորելիս։ Եվ բնականաբար զարմացել երեխաները շատ ծանաբեռնված, իհարկե չեմ մտածում, երեխաները դպրոցում նույն ձևի ծանաբեռնված, ուղղակի իրենք չեն տեսնում։ Ուսուցիչների ծանաբեռնությունը մեկ իրենց համար բացահայտ դարձավ, բայց նախկինում էլ դա կար։ Ասեմ, որ ծնողների ներգրավվածությունը երեխաների կրթության գործընթացի մեջ, որ հիմա դարձել է իրական, շատ դրական ազդեցություն ունի երեխաների կրթության վրա, մոտիվացիան կտրուկ աճում է։ Դրա մասին բազմաթիվ հետազոտություններ կան, դա փաստ է, և դա այդ փաստը մենք հիմա տեսնում ենք մեր աչքերով։ Կարևոր մի խնդիր կա, որը վերաբերում է նրան, թե արդյոք քննարկում էր գնում անդադ, արդյոք կրթությունը պետք է լինի անհատականացված, թե պետք է լինի բոլորի համար նույնը։ Եվ այստեղ շատ տեսակետներ կան, առցանց միջոցներով կրթությունը ինքնըստինքյան դառնում է անհատականացված։ Այն գործիքն է, որը կիրառում են, որ մասին Արտակը խոսեց, ինքնըստինքյան բերում է նրան, որ ամեն ուսուցիչ ամեն երեխայի հետ անհատական կապի մեջ է մտնում և արձագանքում է երեխայի խնդիրներին համապատասխանաբար։ Այդ առումով շատ կարևոր դառնում ձևավորող հետադարձ կապը, գնահատականները դառնում են երկրորդական, և հարցեր էս տեսա, օրինակ, որ տալիս էին Արտակին, Արտակին ասում է, ազատ զգացեք ձեզ, ժողովուրդ ջան, մի պարտադրեք ձեզ այն համակարգը, որ չեր աշխատում։ 90-ական թվականներից ապացուցված է, որ թվանշանային գնահատումը աբսուրդ է, մենք շարունակում ենք դա անել արդեն 30 տարի, աբսուրդ է, դադարենք, հնարավորություն է բացել, դադարենք, տանք այն, ինչ որ ողջ աշխարհում համարվում է ճիշտ, հետադարձ ձևավորող կապ, երեխային ասում ես, ինչն է ճիշտ, ինչն է սխալ, որտեղ կարող ես զարգանալ, շատ ավելի արդյունավետ է աշխատում։ Ասեմ, որ նոր մեթոդաբանության մասին խոսվեց, պետք է նոր մեթոդաբանություն, պետք է ճիշտ մեթոդաբանություն, ինքը նոր չի։ Այն գործիքները, որոնցով հիմա առցանց արդյունավետ ուսուցիչներ առցանց աշխատում են, հավատացեք, ինքն նույնպես արդյունավետ աշխատում են դասարանում, եւ այն գործիքները, որ հիմա չեն աշխատում, նույնպես չեն աշխատում, ուղղակի մենք դրա մասին չգիտենք։ Մեզ թվում էր, որ իրենք աշխատում են, մեզ թվում էր, երբ հասուսմուս նստած ուրեմն լսում է, չի լսում, ինքն իր մտքերի մեջ արդեն գնացել է վաղուց, որտեղ այդ խոսացող գլուխը ուսուցչի, 5 րոպե հետո երեխան անջատում մեթոդություն, ասում են ամենաշատը 7 րոպե, ուսուցիչը խոսեց, երեխան արդեն չի լսում։ Մենք դրա հետ ուղղակի առնչվեցինք հերթական անգամ, ուրախացանք, տեսանք վերջոշը, որտեղ ինչպես Արտակը ասաց, չափելի է դարձել, տեսանելի է դարձել, մենք արդեն կարողանում ենք հետևել այդ գործընթացի և տեսնում ենք, որ որն է արդյունավետ, որն է ոչ։ Տնայինի հասկացությունը, ինքնըստինքյան դադարում է լինել։ Մի խոսքով շատ բաներ փոխվում են։ Ես օրինակ հիմա մենք որ խոսում ենք այդ դպրոցի փորձառության մասին, ինչ մեր դպրոցից երկու խոսք ասեմ, մենք ի դեպ սեմինարներ էինք արել բաց արդեն 3 հատ ժամը շաբաթօրը, եւ այդ սեմինարների հղումները հասանելի են եւ հարթակում է դրված են, կարելի է մտնել նայել, ուսուցիչները շատ ոգևորված են, երեխաները շատ ոգևորված են, շատ խնդիրներ կան, բայց մենք միասին ենք հաղթում։ Այստեղ շատ կարևոր բան կա, այդ համայնքը, դպրոցը, որ բոլորը իրար հետ լավ շփվում են արդեն, հնարավորություն է տալիս հաղթահարել խնդիրները համատեղ, եւ երեխաները շատ հաճախ շատ ավելի արդյունավետ լուծումներ են տալիս, քան ուսուցիչները կարող են տալ, որտեղ իրենք են տեսնում ամեն բան իրենց տեսակետից հետ։ Այնպես որ համատեղ խնդիրներ լուծելով կարելի է գնալ առաջ, եւ օրինակ մեկ տնայինները դադարեցրեցինք, երեխաները մեզ ասացին, ասացին, մենք չենք հասցնում, մենք ասացինք, լավ, չեք հասցնում, չի լինելու, ու պետք էլ չի, որտեղ տնային հասկացությունը մի քիչ աբսուրդ է, կա ծավալ աշխատանքի, որի արդյունքում երեխան ձեռք է բերում որոշ հմտություն, որքան է ծավալը երեխան ավելի արդյունավետ անի, անկան ավելի արագ հնդկությունը ձեռք բերի։ Հիմա օրինակ մեզ մոտ առցանց ձևաչափով աշակերտներ չեն շեղվում, մի աղմկոտ, որ իր ինպուլսները տարիքային չի կարողանում հաղթարի հետ, երեխայի պատճառով բոլորը չեն զրկվում կրթությունից, ամեն մեկ իր տանը նստած, ինքնուրույն կենտրոնացած աշխատում է շատ արդյունավետ, եւ իրանք իսկապես նյութը շատ արագ կարողանում են յուրացնել առանց հավելատնային աշխատանքի, այնպես որ իրանք աշխատանքը իրական նվազել է ընդամենը ավելի արդյունավետ աշխատելու շնորհիվ։ Ես չեմ ասում, որ կրթությունը կդառնա առցանց, բայց ես ասում եմ, որ մա հետաքրքիր հիբրիդային մոնոլ մոտեցում է ձևավորվելու, եւ այդ մոտեցումը դառնալու է ոչ միայն կրթության գործընթացի մաս դպրոցական, այն դառնալու է համասարական կրթության մաս եւ հետո կյանքի աշխատանքի մաս ինքնըստինքյան, որովհետեւ հիմա օրինակ եթե դուք աշխարհով հարցնեք ընկերությունների, ես ունեմ ընկերներ, որոնք աշխատում են ամենուրեք, բոլորը ասում են, «Ա հիմա մենք հասկացանք, որ մեզ այդ օֆիսները պետք չէին»։ Ուղղակի սովորության համաձայն անում ենք, որովհետև ուրիշներ անում են, մենք էլ ենք անում, որ տարօրինակ չթվանք։
բայց հիմա, քանի որ արդեն ոչ ոք չի անում, մենք հետադարձ չենք անելու, օֆիս չենք վերադառնալու։ Շատերը փակելու են օֆիսային տարածքները, վերածելու են կոորքինգների, որտեղ մարդիկ ուղղակի արդեն աշխատում են։ Ուզում ասեմ, ոչ միայն դպրոցական միջավայրն է փոխվելու, աշխարհն է փոխվելու, եւ դրան համապատասխան դպրոցական միջավայրն է պետք է փոխվի անխուսափելիորեն։ Մենք չենք հասկանալու այլևս, եւ երեխաները չեն հասկանալու։ Եթե այս ամենից հետո իրենց խսկենք նորից դասարաններ եւ այն հին ձևով սկսի ուսուցիչներից այդ խոսել գնահատականներ, մենք զարմանալու են շատ։ Ինչու է դեպքում եկեք այդքան տանջվեցին, այսքան բան փոխեցին այս կյանքում, այսքան հմտություններ ձեռք բերեցին եւ այլն։ Մի խոսքով, ես դրական եմ վերաբերում ես ամենից, կարծում եմ, որ մենք մի հատ զարմանալի հետաքրքիր փորձի հնարավորություն ձեռք բերեցինք, հետաքրքիր փորձառության հնարավորություն։ Ես համաձայն եմ փոխնախարարի հետ, որ սա մի բան է, որը արժեք է, սա ծանր դրված արժեք է, բայց շատ մեծ արժեք է, եւ մենք որևէ իրավունք չունենք այս արժեքը կորցնել։ Եվ ես հրավիրում եմ բոլոր շագարկրված մարդկանց եւ կոչ եմ անում եւ խորհրդանի աշխատանքում եւ նախարարության աշխատանքում հաշվի առնել այս փորձառության կիրառման հնարավորությունները մոտակա ժամանակներում։ Շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Բաղջյան հետաքրքիր դիտարկումների համար, եւ մենք մոտենում ենք ավարտին մեր վերջին բանախոսին։ Ես տեսնում եմ, որ շատերը ձեռք են բարձրացնում, ուզում են հարցեր տալ, բայց խնդրում եմ, ժամանակի հետ կապված հարցերը արդեն իսկ Q&A հարթակում հարցերը հնչում են, ձեր հարցերին ապագան պատասխաններ կտրվեն։ Ես կարծում եմ, եթե այս ձևաչափը մեծ հետաքրքրություն առաջացրեց, իսկ ինչպես տեսնում եմ, հետաքրքրություն առաջացրել է, մենք կփորձենք նորից ինչ-որ մի նման բան կազմակերպել որոշակի ժամանակ անց։ Իսկ հիմա մեր AGBU-ի գործընկեր պարոն Զորյանին խնդրեմ, պարոն Զորյան։ Շնորհակալ եմ շատ։ Նախ շնորհակալ եմ ասում նաև գազմագերցիկ պարոն Վանսյան, ուրախ եմ, որ այդ ունեցածը մասնակցելու, թեև քիչ մենք ովս ժամանակ դարբերեք դեսնակ քիշերը հոս Սիլիկոնյան հովիտի մեջ, բայց շատ դակվական եմ ինչև հիմա բոլոր զույցները, շնորհակալ եմ անացավ։ Գիտեք, աս տեղական տեխնոլոգիան մեզի բավական փոփոխություն ներսուցուց այս ճգնաժամի մեջ, ամեն բնակավարներու մեջ, բժշկության մեջ, մեդիայի մեջ, ինչպես նաև գրթության մեջ։ Գրթության մեջի այս եղածները նորություն չեն իրականության մեջ, բավական ժամանակ է սկսած ենք արդեն։ 2000 թվականներուն սկսանք այս education technology-ները զարգացնել, e-learning-ը, այս մինչև հիմա արդեն 900%-ով աճ ունեցած է։ Ամերիկայի մեջ աշակերտներուն 49%-ը արդեն e-learning-ի տասնասկներ կանեն, համասաններու մեջը 65%-ն ալուկ։ Քանի որ տեխնոլոգիան իր աճի մեջ կշարունակի լալ, նույնպես իրեն զուգահեռ education technology-ն, այսինքն e-learning-ը իր զարգացումը ունենա։ Եվ նույնը չէ, ինչ որ 2000-ին 2005-ին վերջ ունեցան, փոխվեցավ, եւ այդ փոփոխության հետը, տեխնոլոգի փոփոխության հետը, նույնպես մանկավարժական ծևերը կփոխվի։ Օրինակ, երբ որ սկիզբը վիդեոներով գնեինք տասնտասկները, վերջը սկսանք մուլտիմեդիաներ, մի օն վիդեո չիպ, հետը տեքստը, ցայնը, անիմացիան եւ այլն։ Իսկ անգե վերջ online աճը դեսնալով, սկսանք երկու գողմանի, բազմագողմանի ծևերով ներտասերը։ Այսօրվա e-learning-ը բազմագողմանի է, այսինքն ուսուցիչ աշակերտին միայն դալ չէ, աշակերտը իր պատասխանը ուսուցիչին դալ միայն չէ, այլ live եւ շատ մը գողմեր իրարու հետ, peer to peer աշակերտ, աշակերտին սովեցնելու, ուսումնասիրելու, նյութեր կտնալու եւ այդ նյութերը հայտայտելու մեջ է։ Եվ անիմացիայի տեխնոլոգիի իմաստով այդ հաշացումն ալ դագավին ավելի գարացնագոր, քիչ ալմանի սածին պես augmented reality, virtual reality գարեվոր մասեր են ասոնք այսօրվա մեր գրթության համագարկի մեջ։ Հիմա բախմը պիտի խոսիմ Armenian Virtual College-ի մասին։ Հայկան պայքուզան տարմիությունը, որ իշեցիք պարոն Վանսյան, 2002-ին մեր Սիլիկոնյան Վալի մասնաճյուղը սկսավ Armenian Virtual College-ը, AVC-ն։ AVC-ն սկսավ պարի նպատակի համար, բազավես անհայմանուկներում, որոնք հայկան թվրոսի երտալու գայալություն չունին, սպիրկի մեջ 95% են հայմանուկներում, ասինք որ գնանք իրենց հավանապար e-learning ձևով դալ հայեցի գրթություն և հայական նյութեր, լեզու, պատմություն, մշակույթ եւ այլն, այդ դպրոցական դարիքին, վերջը համալսարանական դարիքին եւ անհատ մեզերուն նույնպես անոր գուզե հանրության համար։ Սկիզբը սկսանք միայն անհատներու համար, բայց վերջը դեսանք, որ անո եւս օգտակար գլան դպրոցներու մեջ։ Մինչեւ այսօր 2002-ին սկսանք, 2004-ին պայքոզական սկսավ HBU-ն սկսավ ինքը մեզի դրամատեր իր նյութական, և ցանցը, որ միջոցով այդ սակ ունենալ,
2009-ին սկան հանրության հասել այս հաստատները։ Այս հաստատները այսօր 37 դարբեր սպիրկի դպրոցներու մեջ գոգտակորձվին, ուսուցիչներուն հետ, և անհատուսանողները գրնան ուղագի դինամիկ ձևով օգտվում են։ Մուլտիմեդիային չսել է, սել է բոլոր մեդիաները իրավ հետ խանված են, և անոնք արձանց կպաշնվին, և աշակերտները ուսանողները իրավ հետ կոզակցելու արիթը կունենան։ Այս peer-to-peer ուսանող-ուսանողի հետ կաշխատին։ Մեր դպրոցները ինչ մեծ է, մեր դպրոցները տիպիկլի 50-50 դոգոս են, 50-ը փոխանցագություն, task solving, իսկ մի քիչ 50-ը իրավ հետ կոզակցելու արիթ կունենան։ E-learning-ը ինչ է պետք է լա։ E-learning-ի մեջ միայն փոխանցագություն չէ, E-learning-ի մեջ փոխանցագություն պետք է գեսը լա, իսկ մյուս գեսը իրավ հետ կոզակցելու, իրավ հետ գաբիլը, աշակերտները իրավ հետ, աշակերտները ուսուցիչին հետ, որպեսզի գնանք մենք իրական մերտասական դպրոցը գրկնել, այդ բոլորը գրանք բերել։ Եվ հետո օգտագործելով լավագույն նոր տեխնոլոգիան, որ ավելի թիրում մեզի գծկե, որ բաներ հասկանանք։ Լա ադիգա թեորիտասերը, լա կոզնական լաբորատուարները։ Այդ ամենը գնանք թյուրացնել մենք, երբ որ օրվա տեխնոլոգիան կոզազենք։ Այս ճգնաժամին նախարարը Ալայգարչյանը գաբեցավ և խնդրեց, որ ABC-ին փորձի իր բարակային մասնակցությունը բերել այս գործի մեջ։ ABC-ի մենք ինչերինք, նախ համովոր գայել ուզեմ ձեզի սել, որ դուք կալ կնաք օգտակարզել, եթե ուզեք, հադուկ տասնտասմը ստեղծեցինք, Armenian Learning Zone անունով, որը պաց է ամեն մարդու, որը ամեն օր դարբեր նյութի մասին փոխանցագություն գտնի, մուլտիմեդիա փոխանցագություն, և գենտանի բահմը, գենտանի հանդիպումներու միտապի ժամանակ կուտա։ Այսոնց մեջ մենք նյութերը ամեն օր մշակութային նյութեր են, թանգարաններ այցելել են դարբեր օրեր, ճարտարապետական գոտողներ են, նշանավոր հայեր են, կամ քերարվեստի վերաբերյալ նյութեր են, ամեն օր փոխվի, երեկվան ամենակ շախմատի մասին էր։ Նոյն մեր ժամանակությանը մաս կգացմ է, և շախմատի մասին մենք գրծանք միտապներու մեջ ահակի մարդեր, հայրավոր անցիք եգան և մասնակցեցան այդ լայվ ժամանակներուն, և անգեզադար միսներ եգան և մոտեցան իրենց պետք է ասնել։ Հիմա, Armenian Learning Zone-ը մեկն է, անգեզադ ունենք մյուս տասներ, որ նորեն գարաճագեն, որ ոսենք օգտակոծել, դպրոցի տասերուն գողքին, տասերուն չեն խաչացեվե, տասերուն գողքին գնանք բադմություն, ճարտարապետություն, մշակույթ, հայեգան զանազան նյութեր ունենք, և ասենք ամենը 7 լեզվով դրամացենք ընդհանրապես, Հայաստանի մեջ անշուշտ արևելահայերենով, իսկ ուրիշ երկիրներում մեջ սպիրկի մեջ, մեկ րոպեի մեջ ամփոփ եք էլի խնդրում։ Սիրով, սիրով, մի ուզեի ավելցնել, որ երկու երգեր ևս արակմա, մեկ անե, որ մեկ հատ հարթակմը ստեղծած ենք Atlas անունով, որը գրգին hbu.org-ի մեջ կրնակ կրնալ, որ հարթակմն է ամեն տեսակի online նյութերը փոխանցելու, բոլոր տեսակի նյութերի մեջ ասի մեկ, երկու, ABC-ին քանի որ փորձ ունեցավ այս կանդարիներու 15 դարվա մեջ, թե մանկավարժությունը և թե տեխնոլոգիայի մեջ մասնակիցներ հավաքելու աշխարհի 4 կողմեն, մենք ասենք գուզենք դրամատրել և ցեզի և նախարարության, որ ո՞վ է մեկ բարակա, եթե ուզեք այդ մասնակիցները միջազգային օգտագործել, իշա մեր հարցացման, այդի պատասխանը մեզի համար։ Նախ ուզեմ գրգին շնորհավորել ցեզի, ասել, որ ապահով մնանք ամենքս, և վստահ եմ, որ մի շատ ավելի զորավոր տուսկանք համաճարակեն մեջ։ Մերսի։ Շնորհակալություն, պարոն Զորյան, հիմա ես շատ կարճ ողջունի համար, այսպես նաև խոսքը կտրամադրեմ մեր գործընկերոջը, Միջազգային Հանրապետական Ինստիտուտի Հայաստանի մասնաճյուղի տնօրեն Ջեյմս Վիթին, կարճ իր խոսքը ասելու համար, որից հետո կգնանք ամփոփիչ ելույթների։ Շնորհակալություն, խնդրեմ։ Yes, thank you, Mr. Chairman. I just wanted to thank the chairman and the committee for allowing us to facilitate this meeting. I wanted to thank our donor, USAID, for their cooperation and assistance in making this meeting possible. And I'd also like to thank our partners, the SEPS program, which is our NDI and IFAS, who have also joined us today for this meeting. Thank you very much, Mr. Chairman. We appreciate this opportunity and hope we can facilitate meetings such as this in the near future.
Thank you very much. Thank you. Շնորհակալություն, պարոն նախագահող։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս հանդիպումը համակարգելու վարելու համար։ Շնորհակալ եմ նաև մեր դոնորին, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությանը, համագործակցության աջակցելու համար։ Ծրագրում մեր գործընկերին և IFS-ին երախտապարտ ենք և հուսով ենք, որ ապագայում էլ կկարողանանք Շնորհակալություն համագործակցության համար եւ ամփոփիչ ելույթների համար խոսքը տրամադրենք Տիկին Ժաննա Անդրեասյանին, որից հետո պարոն Մխիթար Հայրապետյանին եւ դրանով կամփոփենք։ Ընտրեմ Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, թույլ տվեք առաջին հերթին շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին արտահայտած կարծիքների եւ կարեւոր դիտարկումների համար։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, թե ինչ կարեւոր են քննարկումները, նույնիսկ երբ որ մենք մտածում ենք, որ անընդհատ խոսում ենք այդ հարցի մասին, միևնույն է քննարկումները միշտ կարեւոր են եւ շնորհակալություն Փորձել եմ ընթացքում պատասխանել այն հարցերին, որոնք եղել են համապատասխան հարթակում, եւ ես եւ պարոն Պողոսյանը 50-ից ավել հարցերի պատասխանել ենք եւ դրա համար չեմ ուզի խոսքումս անդրադառնալ դրանց։ Թույլ տվեք մի քանի ուղղակի ամփոփիչ կետերով անդրադառնալ հիմնական թեզերին, որ հնչեցի։ Առաջինը, կարծում եմ, շատ կարեւոր է մեզ համար գիտակցել, որ հեռավար կրթությունը, այս իրավիճակը Մեզ համար նաև շատ ավելի տեսանելի է դարձրել կրթության համակարգի են խնդիրները, որ ունեինք։ Եթե մենք ունեինք խնդիրներ ուսուցման գործընթացի կազմակերպման, դրանում մեր կիրառած մեթոդների, ուսումնական ծանրաբեռնվածության տեղաբաշխման, աշակերտների հետ աշխատանքի եւ մնացած բոլոր առումներով, ապա հեռավար ուսուցումը դառնում է այն միջոցը, որի շնորհիվ մենք տեսնում ենք այդ խնդիրները շատ ավելի հստակ, պարզ ու հասկանալի։ Բայց ես ուզում եմ մենք հստակ տարբերակենք այն ռիսկերն ու հարցերը, որ առաջ են գալիս բուն հեռավար կրթության կիրառության հետևանքով, եւ այն խնդիրները, որ մենք ունենք կրթության համակարգում ընդհանրապես։ Եվ հասկանալով, որ հեռավար ուսուցումը կարող է նաեւ գործիք լինել որոշ հարցեր լուծելու, Այնուամենայնիվ այս տարանջատումը պահենք եւ հասկանանք, որ մենք ունենք ընդհանուր խնդիր։ Ինչպես ենք պատրաստում մանկավարժներին, ինչպիսի հմտություններով են ուսուցիչները մտնում դպրոցներ, ինչպես են կարողանում կազմակերպել դասը, եւ եթե մենք հիմա տեսնում ենք, որ որոշ դասեր կազմակերպում են ոչ այնպես, ինչպես մենք կարծում ենք, որ ճիշտ է, որպես ծնող կամ որպես մասնագետ, որ դրան կարող ենք ականատես լինել, Սա չի նշանակում, որ մենք այդ խնդիրները չունեինք փակ դասասենյակներում, եւ սա չի նշանակում, որ բոլոր հարցերը լավ էին։ Հակառակը, ես առաջարկում եմ, եւ նախարարությունը այսպես է դիտում խնդիրը, որ հեռավար ուսուցումը հնարավորություն է տալիս մեզ նաեւ շատ ավելի լավ հասկանալ կրթության գործընթացում առկա բոլոր բացերը եւ մեր բոլոր բարեփոխումները, որ այս պահին գիտեք, նախարարությունը ինտենսիվ իրականացնում է անկախ արտակարգ դրությունից, մենք ամեն օր բազմաթիվ քննարկումներ են ունենում ու մեծ ծավալի աշխատանք ենք տանում համակարգային լուծումների ու փոփոխությունների ուղղությամբ, դրանք եւ չափորոշիչներն են եւ առարկայական ծրագրերն են եւ ուսուցիչների պատրաստման գործընթացն է, վերապատրաստման գործընթացն է, եւ այս ամբողջ հարցերը իհարկե դիտարկվում են նաեւ այն ամբողջ կապի հետևանքով, որ հիմա ենք ստանում եւ հիմա հնարավորություն ունենք ավելի այսպես խոշորացված գուցե ձևով դիտարկել։ Միևնույն ժամանակ ես ուզում եմ հստակ նշել, որ բոլոր այն հարցերը, որ վերաբերում էին այսպես կոչված պարտադրված աշխատանքի մեթոդներին, ամենևին պարտադրված չեն։ Եվ եթե որևէ մեկի կողմից պարտադրվում է որևէ մեթոդ, ապա ես խնդրում եմ հստակ հիշել, որ որևէ բան նախարարության կողմից չի հրահանգավորվել որպես հեռավար ուսուցումը կազմակերպելու միակ եղանակ, Եվ միակ ճշմարտություն։ Ավելին, մենք տարբեր շրջաբերականներով անընդհատ կոչ ենք արել գտնել հավասարակշռությունը եւ պահպանել օպտիմալ եղանակը աշակերտների հետ կապվելու, նրանց ներգրավելու ուսումնական պրոցեսում եւ անընդհատ խրախուսում ենք օգտագործել հասանելի ռեսուրսները, որը թույլ կտա, որպեսզի ամեն ուսուցիչ առանձին
ժամանակ չծախսի եւ ինքը չստեղծի այն ռեսուրսը, որը բաց է, դրված է եւ կարող է վերցնել ու օգտագործել, եւ նաեւ դրանով իսկ խնայի այն ժամանակ ու աշխատանքի ծավալը, որ ստիպված իրականացնում է, նաեւ այս առումով կարող է ուղակի բաց թողնել։ Ինչ նշանակում է այն հարցին, թե ինչպես ենք մենք պաշտպանում անձնական տվյալների անվտանգությունը, այս է կարևոր խնդիր է, որտեվ այս իրավիճակը մեր առաջ դնում է կիբերանվտանգության ռիսկեր, շատ լուրջ ռիսկեր, եւ մենք հենց առաջին օրերին այս հարցով դիմել ենք նաեւ իրավապահ մարմիններին, խնդրելով նրանց կողմից նույնպես լրացուցիչ ուրեմն ուշադրություն եւ աջակցություն այս գործընթացում, ավելին պարբերաբար կոչ ենք անում լրացուցիչ հանրայնացնում ենք եւ իրազեկում ենք այն ուղեցույցերի մասին, որ մենք ունենք երեխաների համար, ծնողների համար, ուսուցիչների համար եւ որոնք ուղված են նրան, թե մենք ինչպես ապահովենք անվտանգ ներկայությունը եւ օգտագործման կանոնները այն տեխնոլոգիաների, որոնք այս իրավիճակում ինտենսիվ օգտագործում են։ Ուզում եմ հստակեցնեմ, որ մենք որևէ կերպ չենք ասել, որ հեռավար ուսուցումը դիտվում է իբրև տոտալ ուսուցման ձև եւ այն որևէ ձև կարող է փոխարինել առկա ուսուցումը։ Սա վերաբերում է եւ սոցիալականացման հարցերին, վերաբերում է մնացած բոլոր խնդիրներին, եւ սա մենք ուղղակի իրականացնում ենք կրթության շարունակականությունը ապահովելու տեսանկյունից, եւ ես կարծում եմ, որ մասնակիցների մի զգալի մասը հենց նույն պատասխանատվությամբ ու հստակ դիտակցմամբ է մոտենում խնդրին։ Շատ կարևոր է, այո, թե որ խմբերը չունեն հնարավորություն այժմ մասնակցելու գործընթացին, եւ հատկապես ներառականությունը մենք շատ կարևոր ենք համարում, որովհետեւ համընդհանուր ներառման գործընթացը, որում երկիրը գտնվում է եւ մենք որոշ փուլեր անցել ենք, ինքը խորապես կարիք ունի իմաստավորման եւ հասկանալու, թե մենք իրականում ինչքանով ներառական ուսումնական process ունենք, բայց այս պահին մենք առաջին հերթին խոսում ենք ռեսուրսների հասանելիության մասին եւ փորձել ենք, այո, հեռավար ուսուցման համալիրեջում տեղադրված են խոսող գրքերը, տեղադրված են այն բոլոր հնարավոր ռեսուրսները, որ այս պահին կարող ենք հավաքագրել, բայց հասկանում ենք, որ սա հիմնական խնդիրներից մեկն է, որ ունենք։ Այս պահին միաժամանակ ապահովել ուրեմն արտադրվող վիդեոդասերի եւ մշակվող նյութերի ներառականությունը մի գործընթաց է, որը պահանջում է ժամանակ, բայց մենք աշխատում ենք նաեւ այս ուղությամբ։ Ուղղակի դրա համաժամանակյա իրականացումը այս պահին տեխնիկապես բարդ է։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ իրավական հիմքերով է կարգավորվում հեռավար ուսուցումը, ուզում եմ բոլորիս հիշեցնել արտակարգ դրություն հայտարարելու մասին կառավարության որոշումը, որով հստակ սահմանվում է առանձին կետով ուսումնական հաստատությունների ուսումնական հաստատություններում ուսուցման ձևերի դադարեցման մասին եւ միայն հեռավար ուսուցման հնարավորության մասին, որը արդեն իսկ իրավական կարգավորում է եւ ենթադրում է, որ դրանից ուրեմն այդ կետից բխող կարգավորմամբ ուրեմն ուսումնական հաստատությունները անցնում են հեռավար ուսուցման ռեժիմի։ Ինչ վերաբերում է աշխատավարձերի եւ մնացյալ այլ հարցերին, մենք բազմիցս այս խնդիրը ներկայացրել ենք, որ նման խնդիր չի առաջանում, որտեղ ուսումնական հաստատությունները աշխատում են հեռավար ուսուցման ռեժիմով, եւ ցանկացած հարցի պարագայում նաեւ պարզաբանում ենք, որ այո, սա նշանակում է, որ մարդիկ պետք է վճարվեն ամբողջ ծավալով, որովհետեւ աշխատում են ամբողջ ծավալով։ Ես նաեւ շատ կարճ կուզեի անդրադառնալ այն հարցին, թե ինչպես է նախարարությունը գնահատում համակարգի պատրաստվածությունը միջև այս եւ ինչ էին կարել միջև այս։ Գիտեք, հիմա մենք նաեւ մի իրավիճակում ենք, երբ որ ես հասկանում եմ, հիմա պատկերացրեք իրավիճակ, երբ որ մենք ուղակի իրականացնեինք հեռավար ուսուցում, եւ հիմա մեր արկա իրավիճակը այն է, որ մենք հեռավար ուսուցումն իրականացնում ենք արտակարգ դրության պայմաններում։ Այսինքն բացի կրթության ձևի փոփոխությունից, մեր կյանքը հիմնովին փոխվել է։ Սա իրողություն է, սա բոլորս տեսնում ենք։ Հետևաբար մեր վերաբերմունքը ու դիրքորոշումը ու ընկալումը այն process-ի, որը իրականացվում է կրթության գործընթացի կազմակերպման շուրջ, երբեք միայն կրթական չի,
եւ պայմանավորված է մեր հավելյալ այն ծարաբեռնվածություններով, մեր այն էմոցիոնալ լարվածությամբ, մեր այն անորոշության իրավիճակից բխող նաեւ հոգեբանական դրությամբ, որից ելնելով նաեւ կրթության գործընթացը դառնում է ավելի այսպես ածանցյալ վերաբերմունք կրող։ Բայց ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ կրթության գործընթացը նաև այս արտակարգ դրության մեջ, եթե կուզեք, այն քիչ լուսավոր կետերից է, որը մենք տեսնում ենք։ Եվ ես սա ասում եմ լինելով մեկը, որը նույնպես տարիներ շարունակ թե ներգրաված լինելով կրթության համակարգում, եւ թե նաեւ տեսնելով դրա բացերը, միշտ կողմ եմ բաց խոսակցությանը եւ քննադատությանը։ Բայց ես ուզում եմ մենք այս պահին գնահատենք ինքներս մեր աշխատանքը։ Եվ այստեղ ես խոսում եմ այն հազարավոր մարդկանց մասին, որոնք գտել են տարբերակ կրթության գործընթացը շարունակելու, գտել են իրենց մեջ այդ ուժը, պատրաստակամությունը եւ ցանկությունը։ Եկեք իսկապես իրավիճակը գնահատենք դրանից մեկ քայլ առաջ գնալու նպատակով, տեսնենք բոլոր բացերը, բոլոր խնդիրները եւ բոլոր այն հարցերը, որ այսօր հնչում էին, իսկ ինչ վերապատրաստումներ են իրականացվել միջև այս, ինչ ռեսուրսներ են մշակվել միջև այս, նրանք բոլորը տեղին հարցեր են, բայց եկեք նաեւ մտածենք, որ հեռավար ուսուցման այս գործընթացը մեզ դրեց մի իրավիճակում, երբ որ այդ հարցերը մենք արդեն իսկ պատասխանների տեսքով ստանալու հնարավորություն ունենք, որտեղ էս իրավիճակը նաև ցույց է տալիս ինչ էր արվել ու ինչ չէր արվել։ Եվ ես նաև ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ամեն դեպքում ունենալով մասնակցության այս տոկոսը, մենք կարող ենք վստահ լինել, որ առանց զրոյական իրավիճակում, առանց որևէ նախընթաց ջանքերի, մենք չենք ունենալու այն դրությունը, ինչ որ ունենք հիմա։ Եվ ես կուզեմ, որ ամեն անգամ, երբ որ մենք լինում ենք քննադատ, մենք լինենք նաև բավարար իրատես, տեսնելու այն նաև նախորդ ջանքերը, որի վրա կառուցվում է հաջորդ փուլը, որին մենք անցնում ենք։ Եվ ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով խնդրել բոլոր մարդկանց, որոնք իրենց համարում են շահագրգիռ մասնակից եւ կարեւոր կարծիքներ ունեն, շարունակել այդ կարծիքները կիսել մեզ հետ, դրանք մեզ համար շատ կարեւոր են, նախարարությունը անչափ կարեւորում է այս տիպի բոլոր քննարկումները։ շնորհակալություն եմ հայտնում նաև մեր գործընկերներին, որ հնարավորություն տվեցին այս հեռավար աշխատանքի պայմաններում եւս մի փորձառություն ձեռք բերել եւ այս հետաքրքիր քննարկումը կազմակերպել։ Բոլոր մտահոգությունները, որ բարձրացվեցին, մենք լրացուցիչ էլ կքննարկենք, եթե կա կարիք լրացուցիչ շրջաբերականների, որպեսզի չունենանք վերահսկողության այն ճնշող ձևերը, որ կարող են լինել առանձին լոկալ մակարդակներում, մենք այս հաղորդագրությունը եւս մեկ անգամ եւ ավելի հստակ կկիսենք դպրոցների հետ։ Ուզում եմ եւս մեկ անգամ վստահեցնել, որ այս ամբողջ աշխատանքը, որ արվում է, մեծապես գնահատելի է եւ բոլոր խնդիրները, որ մենք ունենում ենք, ընդհանրապես պետք է դիտենք իբրև միջոց, որ մեզ թույլ են տալու առաջ գնալ։ Շնորհակալություն։ Իգին Անդրեասյան, շնորհակալություն ամփոփիչ խոսքի համար եւ բոլորի անունից, մեր անունից նաեւ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր աշխատանքի համար, պարոն Արտակ Պողոսյանին եւ իր թիմին, նաեւ ձեր թիմին աշխատանքի համար։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչ ծանրաբեռնված պայմաններում եք դուք այս օրերին աշխատում, եւ ամփոփիչ խոսքի համար խոսքը ուզում եմ տալ պարոն Մխիթար Հայրապետյանին։ Խնդրեմ, պարոն Հայրապետյան։ Պարոն Հովանիսյան, Տիկին Անդրեասյան, պարոն Պողոսյան, քննարկման հարգելի մասնակիցներ, շնորհակալություն եմ հայտնում բոլորի տանխտիր։ Ես կարծում եմ, որ այսօր մեզ հաջողվեց շատ օգտակար, առողջ ու կառուցողական քննարկում անցկացնել, առավելքան վստահ եմ, որ թե նախարարության մեր գործընկերները եւ թե մենք խորհրդարանականներս համապատասխան հետեւությունները կանենք, թեպետեւ կարծում եմ, որ նմանատիպ հարթակների ձևավորումը, ստեղծումը առաջիկայում շարունակական բնույթ է կրելու։ Ես ինքս նաև առաջ անցնելով ասեմ, որ երեկ պարոն Փախչանյանից եմ առաջարկ ստացել, որպեսզի նմանատիպ մի հանդիպում կազմակերպի IB
աշակերտների եւ ծնողների եւ ուզում եմ հավաստիացնել, որ մյուս բոլոր կրթական հաստատությունների հետ եւս պատրաստ եմ այս ձևաչափով աշխատել եւ առավել քան վստահ եմ, որ դա բոլորիս համար օգտակար կլինի։ Տեսեք, հիմնականում որոշ բանախոսների մոտ ես հիմնականում նկատեցի ավելի շատ խնդիրների վերհանում, այնուհետև իր ամփոփիչ ելույթում փոխնախարարը փորձեց դրանց անդրադառնալ հակափաստարկներով։ Ես ավելի շատ կփորձեմ բալանսավորել այդ երկու կողմերի ասելիքները եւ խոսել ինչպես մի քանի հիմնական ինձ մտահոգող խնդիրներից, այնպես էլ առավելություններից հեռավար կրթության։ Ես առաջին հիմնական խնդիրը, որ առանձնացրել եմ, դա իհարկե աշակերտների սոցիալական կյանքն է եւ այն մարդկային շփումները իրենց ընկերների ու ուսուցիչների հետ, որը բնականաբար այս առցանց կրթության պարագայում ըստ էության դարձել է անհնարին, եւ հետեւաբար խոսքս բխեցնելով այս իրողությունից, պետք է ասեմ, որ քանի որ խոսք գնաց առկա կրթությունը արդյոք հնարավոր է, որ ամբողջովին այսպես փոխարինվի տոտալ հեռավար կրթությամբ, գոնե թե ինձ համար սկզբունքորեն ընդունելի չէ։ Հետևաբար ես կրթությունը չեմ համարում միայն գիտելիքի փոխանցում մեկ մարդուց մեկ մյուս մարդու, ոչ պակաս կարևոր է նաև ինֆորմալ կրթությունը, որը տեղի ունենում հենց նույն դպրոցի ներսում։ Մեկ այլ բան է, որ մեր գործընկեր պարոն Փախչյանը նշեց իր խոսքում, որ գուցե եւ չի բացառվում, որ դպրոցում, բայց ոչ մեկ լսարանի տակ աշակերտները կօգտվեն հեռավար կրթության մեխանիզմներից, մի բան, որ ըստ էության ֆինական եւ մի քանի այլ երկրների փորձն են մեզ հուշում, սա հարցի մեկ այլ կողմն է։ Հետևաբար հիմնական խնդիրը իհարկե սոցիալականացումն է, նաև խոսքում նշեց Տիկին Հովսեփյանը ներառականության բացի մասին, բացի այդ նաև պետք է ասեմ, որ երեխաները աշակերտները հոգնում են համակարգչով, հա, մշտապես այսպես հնչող ձայնից եւ անշարժ դիրքից, այստեղ եւս կարծում եմ, որ անելիքներ կան եւ պետք է համապատասխան հետեւություններ արվեն։ Ընդհանրապես խոս գնաց նաեւ անվտանգության մասին, տվյալների հասանելիությունը եւս լրջագույն մտահոգություն է, որով ուզում եմ կիսվել եւ օր առաջ պետք է բոլոր միջոցները ձեռնարկվեն, որպեսզի ապահովի երեխաների ամբողջական տվյալների անվտանգությունը։ Ընդհանրապես խոսելով այսպես ասենք առավելությունների մասին, մի քանի բան եմ առանձնացրել։ Նախ բանախոսներից մի քանիս է իրենց խոսքում նաև նշեցին, որ այսպես ասենք ոչ կարգապահ կամ ոչ միշտ կարգապահ վարքով աչքի ընկնող աշակերտները սկսել են բավականին այսպես հետևել դիսցիպլինային եւ փաստորեն համակարգչի միջոցով կամ առցանց ուսուցման միջոցով սա ինչ որ իմաստով նրանց սթափեցնում է եւ պաստորեն, եթե դասա լսարանում ուսուցիչը կարող է նրանց կորցնել հայացքի առումով, ապա հեռավար կրթության դասավանդման ժամանակ պաստորեն յուրաքանչյուր աշակերտ իրեն ներգրավված է զգում, ապահոված է մասնակցայնությունը եւ պաստորեն վերահսկողության առումով, ուսուցչի կողմից վերահսկողության առումով անհամատ ավելի բարձր մակարդակ ենք ապահովում։ Այս իմաստով սա իհարկե դրական է և պաստորեն ուսուցիչը նաև հավելյալ ջանքեր չի գործադրում վարքը և ուրեմն դասա պրոցեսի ժամանակ աշակերտների վարքը վերահսկելու վրա։ Բացի այդ, պետք է նշել, որ աշակերտի աշխատանքը առցանց կրթության ժամանակ շատ ավելի վերահսկելի է դառնում և հնարավոր է հետևել ամեն մի աշակերտի կատարած աշխատանքը անհատականապես, սա եւս կարծում եմ, որ հեռավար կրթության դրական կողմերից մեկն է, բայց ընդհանրապես
խոսելով խոս գնաց ես հիմա փորձում շատ այսպես հիշելով մտաբերելով նաև անդրադառնալ մի քանի հարցադրումների որ հնչել էին ընդհանրապես ես կարծում եմ որ տնային աշխատանքների ծավալը պետք է կրճատվի եւ շեշտադրումը պետք է արվի համատեղ աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու վրա եւ ես չեմ կարծում որ այս ընթացքում աշակերտների նույն ծավալով ինչ ծավալով որ սովորական բնականոն դասապրոցեսի կազմակերպման ժամանակ էր հատարվում տնային աշխատանքը պետք է դա պահպանվի ես կարծում եմ որ այստեղ եւս մեթոդաբանության փոփոխության խնդիր մենք ունենք եւ անկեղծ ասած ակնհայտ է որ դժվարություններից բացի տեխնիկական դրանց մասին չափից շատ խոսեց ես չեմ ուզում անդրադառնալ ուղղակի որովհետեւ ուղղակի կրկնվելու եմ բայց նաեւ պետք է ասեմ որ ըստ էության ավելի ցածր տարիքի աշակերտների մոտ ակնհայտ է որ հավելյալ դժվարություն կա փաստորեն ծնողի եւ կամ դայակի ներկայությունը պարտադիր է այսինքն համակարգչային հմտությունները ապահովելու եւ դասապրոցեսը ճիշտ կազմակերպելու համար եւ հետեւաբար այս դեպքում 7-7-րդ դասից ավելի բարձր եւ հատկապես ավագ դպրոցում այստեղ շատ ավելի շահեկան դիրքում են գտնվում մեր աշակերտները տեխնիկական խնդիրների հետ կապված ես այո մենք նշել ենք շուրջ 24000 սարքերի պակասորդի մասին գիտեմ որ մի քանի հազար արդեն իսկ ապահովել է ուրեմն օգտագործված կամ նոր սարքերի միջոցով եւ ես նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել առթից օգտվելով բոլոր մեր այն քաղաքացիներին որոնք նվիրատվություն են կատարել նաեւ սոցիալական պատասխանատվության ինչ որ առումով այդ առաքելությունը կիսելու տեսանկյունից բայց ես չեմ ուզում շատ խոսել հա տեխնիկական այսպես սարքերի եւ տեխնիկական պակասության մասին տեսեք շատ հաճախ մեր այսօրվա մեր բանախոսները խոսեցին խնդիրների մասին ինչպես տիկին փոխնախարը վերջում նշեց որ այսպես ակնարկ եղավ վայնչուն ախապես չի պատրաստվել պետությունը սրան ես ուզում եմ որ ամեն դեպքում մենք խոստովանենք որ այո երկիրը պատրաստ չէր այս օրինակ զարգացումների բայց պետք է նաև միևնույն ժամանակ նշել որ աշխարհում շատ քիչ երկրներ կգտնվեն որոնք այսպես ամբողջովին իրենց պատկերացրած ուրեմն զարգացումներով կարող են առաջ ընթանալ, որովհետև սա մեծագույն մարտահրավեր է, մեծագույն մարտահրավեր համայն մարդկության համար։ Հետևաբար իմ կարծիքով խնդիրը մենք ոչ թե պետք է շեշտադրումը կատարենք այն բանի վրա, թե ինչ չի արվել եւ ինչու չի արվել, այլ ինչ ենք մենք այսօր պատրաստվում անել։ Ինչպես խոսքի սկզբում նշեցի, կարճաժամկետ ստեղծված խնդիրները մեղմելու առումով եւ ստեղծված իրավիճակից հնարավորինս քիչ դժուժած դուրս գալու եւ երկրորդ սա դիտարկելով որպես հնարավորություն որովհետև երբ օրինակ մի քանի մասնագետների հետ խոսում ես եւ խոսում են ուսուցիչների հոգեբանության մասին օրինակ տարեց ուսուցիչների մոտ մի քանի ամիս առաջ եթե իրենց ասեին որ պարտավոր է առցանց ուսուցման անցնել ինչ որ առումով տեղի ունեցել ուրեմն այսպես ասենք ընդվզում միջդեռ կորոնավիրուսի այս համաճարակով պայմանավորված արտակարգ իրադրության պայմաններում ինչ որ առումով իրենք ստիպված եղել գնալ այս ճանապարով եւ փաստորեն ստեղծված իրավիճակը կարող է նաեւ մեզ բոլորիս հանել մեր կոմֆորտ զոնայից մի բան, որի ժամանակի ընթացքում մենք ինքներս ես գիտեմ, որ այդ ուսուցիչները ովքեր ժամանակին խուսափել են, չէ, որ դա նոր տեխնոլոգիաներ են, նոր մեթոդներ է, ինչ որ առումով սա կարող է վախեցնել մեր մանկավարժներին, հատկապես տարիքով տարեց մանկավարժներին, այսօր իրենք տեսնում են, որ ստացվում է եւ բավականին լավ արդյունք է եւ դա իրենց ոգևորում է։ Հետևաբար այս կոնտեքստում կարևոր եմ համարում նշել, որ մենք պետք է դիտարկենք սա որպես հնարավորություն։ Այստեղից ճիշտ հետևություններ անելով պիտի դուրս գանք ստեղծված իրավիճակից եւ պիտի դուրս գանք ուժեղացված։ Ընդհանրապես ոգևորության եւ հիասթափության մասին, երբ սկզբնական շրջանում շատ մեծ էր ոգևորության ալիքը,
պետք է ասեմ, որ ես շատ ավելի հանդարտ եմ վերաբերվել, որովհետև գիտեի, որ դրան հաջորդելու է, ինչպես շատ այլ դեպքերում է տեղի ունենում, ինչ որ առումով տրամադրության հանգում, երբ այ հայտ են գալիս խնդիրներ։ Հետևաբար առաջարկում եմ մենք բոլորս, թե կրթության քաղաքականության կազմակերպիչները, դրանում ներգրաված մասնագետները, շարունակենք այս ոճի համատեղ աշխատանքը։ Մեր խորհրդանականներից խնդիրն եմ համարում այս փուլում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը աջակցելը, այդ թվում և մեր խորհրդանական վերահսկողական բոլոր գործառույթները կատարելով։ Ես ուզում եմ, որպեսզի այս ամենը դիտարկվի որպես օժանդակություն գործադիրի մեր գործընկերներին, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ ասել, որ մենք խորհրդարանում և հատկապես պրոֆիլային հանձնաժողովը ուշի ուշով հետևում է ստեղծված իրավիճակին և զարգացումներին, և դրանով է պայմանավորված նաև այսօրվա մեր այս քննարկումը, որը առաջինն է, բայց ոչ վերջինը կարծում եմ։ Բացի այդ, նաև որպես տեղեկատվություն կարևոր նշեմ, որ մենք նաև քննարկելով հարցը պարոն Հովհաննեսյան և ԱԺ նախագահ Արադ Միրզոյանի հետ, նաև որոշել ենք, որ շատ ավելի մասնագիտական, խորքային գիտական հետազոտության անհրաժեշտություն ունենք, որովհետև մենք այսօրվա մեր քննարկման ընթացքում բազմաթիվ խնդիրներ վերհանեցինք, բայց հավատացնում եմ ձեզ, որ կան շատ և շատ այլ խնդիրներ, որոնք դեռևս ուսումնասիրվելու կարիք ունեն, որովհետև մենք նախկինում այդ փորձը չենք ունեցել, մենք նոր վերլուծությունների խնդիր ունենք, և կարծում եմ, որ ստացված փաթեթը օգտակար կլինի թե գործադիրի համար և թե մեր մանկավարժների, մասնագետների համար։ Եվ վերջում նաև մեկ հարց էր ուղղված ինձ մեր գործընկերներից մեկի կողմից կապված Սփյուռքում հեռավար կրթությունը կազմակերպելու։ ես նախ ուզում եմ ասել, որ այսօր մեզ համար առաջնահերթություն է նախ դա հավուր պատշաճի կերպով կազմակերպելու Հայաստանում, դա առաջնահերթություն է գոնե թե այս պահին ինձ համար որպես կրթության, գիտության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի, բայց դա չի նշանակում, որ ձեր ներկայացրած առաջարկը մենք չենք քննարկի։ ես պատրաստ եմ կապ հաստատել ձեզ հետ, Անի, և թե Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարին ներգրավել, որպեսզի ներգրավի այդ աշխատանքն, թե կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի Քարությունյանին, ինչու ոչ նաև այսօրվա մեր մասնակիցներից կարծում եմ պարոն Սորյանը բավականին մեծ փորձառություն ունի, ընթերցել եմ ձեր առաջարկը, շնորհակալ եմ դրա համար, կարծում եմ կապի մեջ կլինենք և կքննարկենք այն, առավել քան վստահ եմ, որ այն շատ օգտակար կլինի բոլորիս համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, պարոն Հովհաննեսյան, ապրեք։ Շնորհակալություն պարոն Հարապետյան ամբողջ խոսքի համար, և ես այսպես կարճ կխոսեմ, ես վերջում շնորհակալություն կայտեմ բոլոր մասնակիցներին 3 ժամ համարյա թե մեր հետ օնլայն գտնվելու համար։ ես ծնողներին կմաղթեմ համբերություն, մինչև այս արտակարգ իրավիճակը կավարտվի և հունի մեջ կընկնենք։ շնորհակալ եմ բոլոր հարցերի համար և իհարկե պատասխանների համար։ այս ընթացքում Տիկին Անդրեասյանը, Արտակ Պողոսյանը բազմաթիվ հարցերի պատասխանեցին և մեր մի շարք այլ մասնակիցներ ևս։ եթե ունենաք ավելալ հարցեր, խնդրում եմ այդ հարցերը ուղարկեք, նորից մենք կփորձենք պատասխանները հրապարակային այսպես դնել, և նաև քննադատության համար ենք շնորհակալ, առանց քննադատության հնարավոր չի առաջ գնալ, բայց և նաև հասկանալով, որ մենք գտնվում ենք արտակարգ իրավիճակի մեջ։ շնորհակալ եմ մեր գործընկերոջը։ Հովհաննեսյան, եթե հնարավոր է, շատ կարճ, միջև մեկ րոպե Սփյուռքի հետ կապված ուղակի ասեմ, քանի որ այդ թեման վերջում պարոն Հայրապետյանը նշեց, ասեմ, որ հեռավար ուսուցման համալի ռեժում մենք տեղադրել ենք, թե ուրեմն այն ռեսուրսը,
հայկական վիրտուալ համալսանի, որի մասին նշեց պարոն Զորյանը, եւ դրանք այդ ռեսուրսները հասանելի են, ինչպես նաեւ կայքում տեղադրել ենք նաեւ հայերենը որպես օտար լեզու դասավանդելու մասով էլի անվճար ռեսուրսներ, Թումանյան on-line դպրոցի կողմից մշակված եւ իրականացվող, եւ արդեն այսօր մեր տեսադասերի մասով մենք ունենանք առանձնացված այդպես ցուցակ դասերի, այսպես կոչված playlist, որոնք կարևոր են եւ օգտակար են հենց Սփյուռքի աշակերտների համար, եւ շարունակում ենք այս ուղությամբ աշխատել, ասեմ, որ կապի մեջ ենք նաեւ Սփյուռքի գլխավոր հանձնակատարի Գրասենյակի հետ, ուրախ կլինենք ջանքերը միավորել, շնորհակալություն։ Շնորհակալություն շատ մարզաբանման համար, Տիկին Ադրեասյան, կարծում եմ կայքում երբ որ մտնեն մարտիկ կայքը գրթության նախարարության, այնտեղ բավականին մեծ այսպես ռեսուրսներ դրված են եւ կարող են ծանոթանալ այդ ռեսուրսներին, եւ շնորհակալություն եւս մեկ անգամ մեզ բոլորիս մասնակցության համար, քննարկման համար, քննադատության համար։ Հուսով եմ սա առաջին նախաձեռնությունն է եւ նման փորձն ընդհանրապես, բայց վերջինը չի լինի հաստատ։ Շնորհակալ եմ բոլորին։